Բարև ձեզ, հարգելի գաղափարակիցներ, հարգելի ընկերներ, հարգելի Արթուն ենք շարժման համակիրներ, այսօր բավական բարդ հանդիպումաշատ օրեր, Արթուն ենք շարժման շրջանակներում մենք ես և Էդգար Ղազարյանը այսօր հանդիպել ենք սահմանադրագետների հետ, քննարկել ենք impeachment-ի գործընթացի սահմանադրականության հետ կապված հարցեր, շուտով կլինի նաև press release այդ թեմայի մասին, ուղղակի անգամից Էդգարը Ղազարյան գնաց եթեր, ես էլ նոր վերջացրեցինք այդ հանդիպումները, փորձեմ մի քանի բան կիսվեմ, այսօր հանդիպել ենք նաև Հայ ազգային կոնգրես կուսակցության վարչության անդամների և փոխնախագահի վարչության փոխնախագահի հետ, այդ մասով ևս կլինի press release, այդ press release-ում այդ հանդիպման մասին բան կանենք խոսենք։ Այսօր նաև առավոտյան տեղի ունեցավ Հայաստան խմբակցության հայտարարությունը, ինչպես գիտեք, ինչի մասին ես խոսել էի դեռևս մեկ ամիս առաջ, տարբեր եթերներում, Արմինե Սիմոնյանի եթերում, եթե չեմ սխալվում, Սաթիկ Սերանյանի հետ այդ կիրակնօրյա դասեր հաղորդաշարի ընթացքում ես ասել էի, որ Հայաստան խմբակցությունը պատրաստում է խմբակցության ձևաչափով պատասխան, դրա իմաստը այն է, որ երբ որ արդեն գործընթացը սկսվի, բոլոր այն պատգամավորները, ովքեր անհարմար հարցերից խուսափելու խնդիր կունենան, փորձեն թաքնվեն խմբակցության հայտարարության հետևում, այսինքն իրենց մոտեցած լրագրողներին ասեն, որ խդե խմբակցության հայտարարության մեջ ավելի ինչ նշված է եւ այլն։ Այս process-ը կոլեկտիվ անպատասխանատվության դաշտից անհատական պատասխանատվության դաշտ բերելու process-ը այս տարիների ընթացքում պայքարը գնացել է կոլեկտիվ անպատասխանատվության դաշտի շրջանակներում, այսինքն միշտ ինչ-որ տարբեր շրջանակներում, տարբեր ժամանակներով, տարբեր ձևաչափներով պայքար ա եղել, դրանք տենց տապալվել են, բայց տենց ոչ մեկ չի իմացել, թե այդ խի են տապալվել, ով էր մեղավոր, խի սենց եղավ, բանցած լիքը հարցեր են մնացել, որտեղ այդ ամեն ինչը այդ պատասխանատվության կտորը գնացել լղոզվել է, տենց որ սենց ինչ-որ կոլեկտիվ, ինչ-որ անպատասխանատվության իրավիճակում։ Impeachment-ի գործընթացը, որը մենք փորձում ենք նախաձեռնողականություն ցուցաբերել, որպեսզի նախաձեռնվի ազգային ժողովում, բացառիկ է այն առումով նաև, որ դա չի նախատեսում կոլեկտիվ անպատասխանատվության մոտեցում։ Այսինքն ազգային ժողովի 107 պատգամավորները անհատապես նախ օրենքով նրանք պարտավորություն ունեն պատասխանելու իրենց ուղղված գրավոր նամակներին անհատապես, այսինքն դաշինքի խմբակցության, չգիտեմ, հանձնաժողովի եւ այլն, այդպես խմբային պատասխանները այս պարագայում ուղղակի անընդունելի են, այդ առումով եւս մենք այդ ճշտումները նաեւ արեցինք սահմանադրության հետ կապված։ Դա օրենքի մակարդակով կարգավորված ոլորտ, այսինքն ազգային ժողովի պատգամավորը նամակ ստանալու դեպքում անհատապես նա պետք է անհատապես պատասխանի այդ նամակին։ Սա զուտ օրենքի տեսանկյունից եմ ասում դեռևս։ Հաջորդը մենք անպայման հասնելու ենք 107 պատգամավորի, անհատապես 107 պատգամավորի հատ առ հատիկ, այսինքն բոլոր պատգամավորներին առանձին անհատապես դիրքորոշման հրապարակային արտահայտմանը Նիկոլ Փաշինյանի անվստահության գործընթացի վերաբերյալ։ Այսինքն դուք, հարգելի հանրություն, մենք ձեր համար, որ դուք տեսնեք, ձեր համար պարզ լինի, թե ամեն մի պատգամավոր անհատապես ոնց է վերաբերվում Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթացին։ Պատգամավորի դեպքում դա արտահայտվում է հետևյալ կերպ, կամ պատգամավորը այս փուլում, որ մենք նամակները ուղարկել ենք, ինքը նախաձեռնում է Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու գործընթաց, կամ
վստահում է Նիկոլ Փաշինյանին ու չի նախաձեռնում այդ գործընթացը։ Այսինքն, այստեղ ինչ-որ երրորդ ճանապարհ, որպես այդպեսին առանձնապես տենց գոյություն չունի։ Եվ մենք այդ 107 падգամավորների անհատապես այդ դիրքորոշումը այդ հարցի շուրջ, այդ միսիան մեր վրա ենք վերցրել, որպեսզի այդ իմանանք, ճշտենք ու ձեր համար դարձնենք հասանելի բաց թափանցիկ։ Այսինքն, մինչև հիմա այդ կուլուարային քչքչոցները, այդ ձև բռնելը, որ տիպը մենք դե պետք է լինի, ինչ-որ sense պետք է լինի, որն է, չգիտեմ, ասենք տենց, պետք է ախպեր, պետք է դա լինի։ Ըստ էության, ես հենց ընդհանուր առմամբ ասեմ, որ հաթափ ձեր համար կարդամ այդ խմբակցության հայտարարությունը ու ձեր համար նաև բացատրեմ, այսպես ասեմ, թարգմանեմ այդ հայտարարության բուն իմաստը, բայց մինչև այդ ուղղակի արձանագրենք, որ Հայաստան դաշինքը կրելու ենք կարգախոսով ձեզանից քվե ստացած խմբակցությունը չունի վարչապետի թեկնածու։ Ընդդիմադիր ամենամեծ խմբակցությունը 4 տարի ազգային ժողովում աշխատելուց հետո մեր բոլորի հանրային, այսպես ասեմ, ձայնը բարձրացնելու արդյունքում մենք կարողացանք պարզենք, բոլորի համար պարզ դարձավ, արդեն այսօր այդ մասին իրանք արտահայտվեցին, որ իրանք չունեն մեր ընդդիմությունը, ընդդիմության ամենամեծ խմբակցությունը ըստ էության չունի Նիկոլ Փաշինյանին փոխարինող մարդու անուն, չունի, պրոստը չունի, չկա այդ մարդը իրանց պատկերացումներում։ Սա այս հայտարարությունը դրա մասին է։ Եթե ուրիշ բան կա, այսինքն անուն կա, թող ասեն, այսինքն այստեղ հեսա բանին կանդրադառնամ, արդեն խմբակցության այս հայտարարությանը նախադասություն առ նախադասություն հեսա կանդրադառնամ, ձեր համար պարզ կլինի, թե ինչ վատ վիճակի մեջ է այն քաղաքական միավորը, ով որ սենց հայտարարություն է տարածել։ Նախ ասեմ, որ ինձ ինչ-որ վերագրում են բաներ, որ ես մթում Հայաստան դաշինքին, որ ես մթում իբր, սա էլ է խաբեության մի ձև, սա մանիպուլյացիա է, խաբեության մի ձև է, ես զարմացած եմ, որ մեր ընդդիմության գործելավոճի մեջ էլ է, էլի ստախոսությունը արմատավորված որպես գործելավոճ, որտեղ իշխանության մասով դա մենք բազմաթիվ անգամ տեսել ենք, բայց ընդդիմության ստախոսություններին այս տիպի ստախոսություններին ոնց որ դեռևս չենք առնչվել։ Ինչ որ մարդիկ, ինչ որ հայտարարություն են անում, որ ես իբր ասել եմ, որ Հայաստան դաշինքը ու Նիկոլ Փաշինյանը դեմ են իմպիչմենտին, ես նման բան չեմ ասել։ Ես ասել եմ, որ Հայաստանում կա երկու մարդ, ով դեմ է իմպիչմենտին, մեկը Նիկոլ Փաշինյանն է, որովհետև չի ուզում իշխանությունը կորցնի իր պատճառներով, մյուսը Ռոբերտ Քոչարյանն է։ Հայաստան դաշինք, Հայաստան խմբակցություն նման ձևաչափ ես երբեք չեմ ասել։ Հետևաբար այդ կեղծ նեղացողի դեմքը, որ ընդունում եք, յանի ինձնից նեղացել եք ու դրա համար դից ինչ-որ չէ, եկեք կազնիվ եղեք։ Ասեք, որ պատասխան չունեք, չեք պատասխանում, խեք, տենց յանի ինձնից յանի իբր թե ես ձեզ վատ բան եմ ասել, դուք էլ տենց ինչ-որ երեխայական ձեցքի ինչ-որ բաներ է, թարգեք այդ, թարգեք։ Հայաստան դաշինքում բնականաբար կարող են լինել շատ տարբեր տեսակետներ։ Այդ թվում լինեն մարդիկ, ովքեր դեմ են իմպիչմենտին, այդ թվում լինեն մարդիկ, ովքեր կողմ են, նույնն էլ պատիվ ունեմ կարող է լինի, չգիտեմ, նույնն էլ իդեպ կարող է ԿՊ-ում էլ լինի, ԿՊ-ի ֆրակցիայում էլ լինի, այսինքն տենց բոլորին մի ամանի մեջ էփելը, տենց իմ գործելավոճը երբեք չի եղել, այնց որ ստից կեղծ նեղացած դեմքեր մի ընդունեք, էդ էլ դրանով էլ բան անելով հիմնավորելով մթում, որ տենց ինչ-որ դրա համար, յանի նեղացրել եմ ձեզ, դուք էլ տենց նեղացած եք, որտեվ երկրորդ մասում նաև այդ պատգամավորներից մեկի հարցազրույցն էլ եմ անդրադառնալու։ Ինչևէ, հիմա հայտարարությունը։ ԱԺ Հայաստան խմբակցության հայտարարությունը իմպիչմենտի գործընթացի վերաբերյալ ԱԺ Հայաստան խմբակցությունը մշտապես կողմնակից է եղել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու որևէ տարբերակի կիրառմանը։ Անկեղծ ասած իմ համար զարմանալի է, ինչ նշանակում, որ Հայաստան խմբակցությունը կողմնակից է եղել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու որևէ տարբերակի կիրառման, ինչ նշանակում կողմնակից է եղել։ Ես ինչքան հիշում եմ, իրանք 21 թվականին ասում են կրելու ենք, այդ սա փողոցային շարժումը վերցեցին գնաց դեպի ընտրություններ, ֆավորիտ ընդդիմադիր ուժը Հայաստան խմբակցություններ, այսինքն դաշինքներ, որը հետո դարձավ ազգային ժողովի խմբակցություն, իրանք ասում են կրելու ենք։
իրանք հայտարարում են, որ կրելու ենք, այսինքն հետո էլ ազգային ժողովում ասում են, հեսա մենք ազգային ժողովում, հեսա մենք համադրելով պարլամենտական, ես իմ չգիտեմ, արտապարլամենտական գործիքակազմը, հեսա ազատվելու ենք Նիկոլ Փաշինյանից, բազմաթիվ նման հայտարարություններ եղել տարբեր ժամանակահատվածներում։ Այսինքն վերջում պարզվեց, որ իրանք ուղղակի կողմնակից են։ Կողմնակից բառը հայերենում կողմնա, այսինքն կողմ, կից։ Բա նախաձեռնողը ով է ալնելու այդ Նիկոլ Փաշինյանի հեռացման process-ի։ Եթե իրանք կողմնակիցն են, բա նախաձեռնողը ով է։ Այսինքն տապալված տարբեր փորձերի, բաների այդ պատասխանատվությունը իրանք իրենց վրայից գցում են, պարզվում է իրենք կողմնակից էին ախպեր։ Ո՞վ էր նախաձեռնողը։ Ո՞վ էր ընտրությունների նախաձեռնողը, ընտրություններին այդ կրելու ենք կարգախոսի նախաձեռնողը, տարբեր դրա ընտրություններից հետո շարժումների նախաձեռնողը, խորհրդավոր տենց աչքով անելու են, որ ազգային ժողովում հեսա նայեք ինչ են կանելու այդ նարատիվի նախաձեռնողը ով էր, եթե դուք կողմնակիցն էիք։ Ովքեր էին այդ մարդիկ, մենք ուզում եմ իմանամ նախաձեռնողներն ովքեր էին։ Պարզվում է, այսօր մենք իրոք հետաքրքիր բան ունեցանք, էլի, հայտնագործություն ունեցանք, պարզվում է, որ Հայաստան խմբակցությունը կողմնակից է եղել Նիկոլ Փաշինյանի հեռացմանը, այսինքն սենց ես էլ եմ կողմնակից ախպեր, ասեք, տատս էլ է կողմնակից խոսքի դրանից ինչ է փոխվում, այսինքն հետո այդ ասել էիք ձեր այն մարդկանց ում որ փողոց էիք ժամանակին հանում, ասել էիք, որ դուք պրոստը կողմնակից եք։ Շատ հետաքրքիր բացահայտում էր էս։ Կողմնակից է եղել Նիկոլ Փաշինյանը հեռացնելու որևէ տարբերակի կիրառմանը։ Ուրեմն ես կցանկանամ, շատ ուզում եմ կոչ եմ անում, որևէ տարբերակ նշեք ստեղ բացի իմպիչմենտից։ Որևէ տարբերակ։ Եթե կա ուրիշ տարբերակ, ասեք, ախպեր։ Ասեք, բան անենք, դիրքավորվենք այդ տարբերակի վրա։ Ես ասում եմ, որ իմպիչմենտը այս պահին միակ հնարավորությունն է, միակ գործիքն է Նիկոլ Փաշինյանից ազատվելու։ Եթե այլ որևէ տարբերակ գիդի Հայաստան խմբակցությունից ողեցե մեկը, դե չէ՞ մարդիկ հայտարարություն են գրել, լուրջ դեպուտատ մարդիկ են գրել այս հայտարարությունը։ Ուրեմն ինչ-որ բան գիտեն։ Մենք եկեք հասկանանք այդ որևէ այլ տարբերակը ինչ է նշանակում։ Որն է այդ այլ տարբերակը, ժողովուրդ, այդ իմպիչմենտի։ Այսինքն ձեզ, հարգելի ժողովուրդ, փորձում են էփեն, որ կա այլ տարբերակ բացի իմպիչմենտից։ Ժողովուրդ ջան, ամբողջ պատասխանատվությամբ հայտարարում եմ, բացի իմպիչմենտից Նիկոլ Փաշինյանից ազատվելու որևէ այլ տարբերակ չկա, որը հատկապես էսի պլյուս ավելացնում եմ, բխում է падգամավորների մանդատից։ Չէ, հայտարարությունը падգամավորներն են էլի տարածել, այսինքն իրանց համար մի ըստ էության մի տարբերակ կա։ Մի ուրիշ չկա։ Դա իմպիչմենտն է։ Ինչ է նշանակում Հայաստան դաշինքը կողմնակից է որևէ տարբերակի կիրառմանը։ Մերսի ախպեր, ասենք, այտենց օրհնում եք, մենք գնանք ինչ որ կռիվ տանք պայքարենք, դուք ասեք, հա, ախպեր, լավ եք անում, բան, տենց վիճակը, ես չեմ հասկանում։ Հայաստան խմբակցությունն առաջինն է հայտարարել իմպիչմենտի իրավական գործիքը կիրառելու տարբերակի վերաբերյալ։ Լուրջ եք ասում։ Այդ իմպիչմենտի գործիքի մասին գրած է սահմանադրությունում, այսինքն Հայաստան խմբակցությունը առաջինն է կարդացել սահմանադրությունը։ Ինչ այդ առաջնայնություն, լավ, հա, առաջինը դուք եք հայտարարել, ոչ մեկ այդ առաջնայնությունը չի վիճակում։ Բայց այս նախադասությունից ստացվում է, որ դուք գլուխ եք գովում, որ դուք առաջինը դուք եք կարդացել սահմանադրության 115 հոդվածը։ Եթե տենց եք մտածում, ձեր ցավն էլ տանեմ, հա, լավ, օքեյ, թույն։ Ու կետով գնում է Նիկոլ Փաշինյանին իմպիչմենտի միջոցով անվստահություն հայտնելու քաղաքական եւ իրավական ծանրակշիռ հիմքերն առկա են։ Քաղաքական, իրավական ծանրակշիռ հիմքերն առկա են։ Սրան պետք է հետևի, որ մենք այդ իսկ պատճառով սկսում ենք, ես կարդալուց տենց էի պատկերացնում։ Եթե ծանրակշիռ իրավական եւ քաղաքական հիմքեր են առկա իրան անվստահություն հայտնելու, այսինքն դե հաջորդ նախադասությունը մենք սկսում ենք նախաձեռնում ենք այդ գործընթացը։ Մյուս կողմից, չգիտեմ, այդ մյուս կողմը որն է, գործող վարչապետին անվստահություն հայտնելն ազգային ժողովում կարող է քննարկվել միայն այն դեպքում, երբ առնվազն 36 падգամավոր տրամադրի գործընթացի մեկնարկի համար անհրաժեշտ ստորագրություն։ Հա, մենք ինչ ուրիշ բան ենք ասել։
Բայց նախաձեռնողը մի падգամավոր է, այդ 36-ին խի թռակ հասակ։ Ախպեր մի падգամավոր, մի падգամավոր կարա այդ գործընթացը նախաձեռնի, այդ թուղթը վերցնի, գնա մնացած падգամավորներից, այդ դուք պետք է անեք, պարլամենտում պետք է անեք, դա ես չեմ անելու։ Սկսի ստորագրահավաքը։ Դա պետք է մի падգամավոր նախաձեռնի, այսինքն դա տենց խմբակցությունը չի նախաձեռնում, դա շոր ազգային ժողովի եսիմ 2/3-ը չի, դա նախաձեռնում է մի падգամավոր վերցնում է այդ իմպիչմենտի ձևաթուղթը, որը մենք ձեզ ուղարկել ենք։ Լրացնում է վարչապետ Նիկոլին փոխարինողի անունը, եթե կա, եթե իրանք իրենց պատկերացումներում ունեն փոխարինող, էլի, եթե անփոխարինելի չի Նիկոլը իրենց համար։ Դա կստորագրում է, վերցնում է այդ թուղթը, գնում է սկսում է բան անել, ստորագրահավաք իրականացնել։ Դες է բանը գործընթացը։ Չէ, ուրիշ Ամերիկա պետք չէ հայտնաբերել այս թեմայով։ 36 падգամավորը, այո, այն մինիմալ շեմն է, որով կարաս դու գնաս արդեն այդ ստորագրահավաքի արդյունքում գնաս տանես մուտք անես ազգային ժողով։ Բայց մինչև 36 այդ մի հոգին պետք է սկսի, որ իմանանք այդ 36-ը ովքեր են։ Գործընթացի հաջողության համար պահանջվում է նվազագույնը 54 ձայն։ Աժ падգամավորի պարզ մեծամասնությունը։ Կապիտան очевидность։ Այո, մենք էլ նույն բանը ասում։ Բայց մեզ ոչ մի բան չի ստիպում ունենանք մինիմալ 36 ստորագրություն, եթե դրան հասնենք, որտեղ արդեն գնալով կասկածում եմ այդ ամեն ինչին։ Ու այդ 36-ը առած վազելով տանենք ազգային ժողովի քարտուղարություն մուտք անելու, իհարկե ոչ։ Ով է ձեր առաջ ինչ-որ սահմանափակումներ դրել կամ մեր առաջ, այդ կարանք այդ ստորագրահավաքը սկսենք այսօր, մինչև չհավաքենք 54 ստորագրություն, այդ բանն էլ կա, էլի, ստրատեգիան էլ կա, էլի, նոր տանենք հանձնենք, ով ինչ, ես ինչ կրուտիկներ է մանկական, այդ չեմ կարող հասկանամ։ 36 падգամավոր պետքա տրամադրի, որ նստեք այդտեղ ձեր տեղերով 36 չէ, 3.5 падգամավոր չի տրամադրի։ Դրա համար անհրաժեշտ ասես վեր կենա, ախպեր։ Տեսնեք գրեք մի հատ մի հոգի գրի այդ ձևաթուղթը լրացնի ու գնա մյուս падգամավորին ասի Պողոս ջան, Մարտիրոս ջան, Կիրակոս ջան, ստորագրես կմիանաս կամ չէ։ Նաև, այսինքն իրանք ինչ են ասում են ծանրակշիռ իրավական հիմքեր կա Նիկոլին անվստահությունատելու, ոչ չենք հայտնում ախպեր։ Չգիտեմ, այս տեքստը ինքը օրենքի հետ նաև ինչ-որ խնդիրներ ունի, եթե կա ծանրակշիռ իրավական հիմքեր, ըստ ձեր հայտարարության, բայց աջերշկեն ինչու՞մն է, սկսենք այդ գործընթացը։ Ինչի՞ չեք հայտնում, հետո դաշին ինչ-որ ցիտում եք սահմանադրությունից ինչ-որ կետեր 36, 54, եսի ինչ, ախպեր մի հոգի է պետք դրա համար։ Նաև ակնհայտ է առանց փողոցում ձևավորած հզոր համաժողովրդական ճնշման անհնար է իմպիչմենտի հաջողության համար անհրաժեշտ 2 տասնյակ հավելյալ ձայների ապահովումը։ Ավելին, նույնիսկ այդպիսի ճնշումը վերջնական չի երաշխավորում անհրաժեշտ ձայների ապահովումը։ Չհասկացա, առանց այդ ճնշման չի լինում, ճնշումով էլ ոնց որ չի լինում, բա ոնց է լինում, ախպեր։ Ոնց է լինում։ Այս 4 տարի է դուք падգամավոր եք։ Դուք ունեք մի գործողություն անելու ազգային ժողովում։ Մի, ուրիշ չունեք, ուրիշ չկա, ուրիշ ոչ մի բան չկա։ Դուք 4 տարի աշխատավարձ եք ստանում, գործողումների եք գնում, չգիտեմ, տարբեր ճապոնական միջոցառումների եք մասնակցում ազգային ժողովի հայաթում։ Դրա այդ սա հալալ լինի ձեզ, բայց մի հատ բան պետք է անեք ընդամենը, մի բան, դա իմպիչմենտն է։ Այսինքն ինչ, եթե դա չեք կարում անեք, անկեղծ չեմ կարում հասկանամ ձեր այդ մանդատների իմաստը։ Խիքվեք ալե մանդատները լրվե։ Սա կայֆ եք ստանում ամեն քարորեն գնում եք այդտեղ Նիկոլը հելում գորգոռում է ձեր վրա, տենց մանթո գնում եք տուն, ինչ որ հաճույք եք ստանում դրանից ես չեմ ժողում։ Եք շարունակում։ Եթե տեսնում եք, ենթադրենք տեսնում եք չկա, չգիտեմ, ես տեսնում եմ որ կա, բայց ենթադրենք դուք տեսնում եք որ չկա հնարավորություն, ախպեր, բախիկ լրվե ազգային ժողովում, ինչ եք անում։ Իմաստը ձերը տեղ ազգային ժողովում լրվեցնելու նա այդպես կբացատրեք։ Հասկանում եմ, դոլչե վիտա, կյանքը քաղցր է, ուզում եք այդպես
լավ զգաք ձեզ, դեպուտատի մանդատ ունենաք, դեպուտատական, չգիտեմ, համարներ ունենաք, կաբինետ ունենաք քաղաքի կենտրոնում, պետության հաշվին, բարձր աշխատավարձ, երբեմն նաև պարգևավճարներ, աշխատողներ, օգնական, բան չասես, այդ սա կայֆ է, ախպեր։ Սպարս ասեք, ախպեր, մեզ կայֆ է տվել, այդպես կայֆի համար լրվել ենք, ոչ մի բան չենք անելու, ժողովուրդ ջան։ Այդ որ էլ ասում ենք կրելու ենք, էդի տենց այդքան էլ լուրջ չենք ասում։ Եմ որ ասում են ինձ երաշխավորված գործընթաց լինի բան, այդ կրելու ենքը երաշխավորված էր ձեր 21-ի։ Բա ինչ եղավ այդ երաշխիքների հետ։ Ընտրությանը որ մասնակցում էիք, ձայներ էիք հավաքում, ասում էիք, խոստանում էիք, ասում էիք կրելու ենք, բա ինչ եղավ ախպեր։ Կրեցիք։ Այստեղ շատ հետեք։ Այսօրվա դրությամբ նույնպես, հա, նախաձեռնության հեղինակները կներեք քաղաքական կուսակցություններ կամ շարժումներ չեն ներկայացնում։ Հա, ինչպես նաև երկրորդ նախագահ ասաց, ասեցիք քաղաքական կուսակցություն շարժում չի ներկայացնում։ Ձեր առաջնորդի նման ախպեր, ոչ մի բան չենք ներկայացնում։ Ավելին ասեմ, քաղաքականությունից զզվում եմ ես անձամբ։ Ես զզվում եմ, չգիտեմ Էդգարը ոնց, ես զզվում եմ ախպեր։ Իմ նպատակը Նիկոլ Փաշինյանի հեռացումն է միայն։ Ուրիշ ոչ մի նպատակ չունեմ ես քաղաքականության մեջ։ Նախաձեռնության հեղինակները քաղաքական կուսակցություններ կամ շարժումներ չեն ներկայացնում եւ ըստ էության որևէ քաղաքական պատասխանատվություն չեն կրում իմպիչմենտի հավանական ձախողման եւ դրա հետևանքների համար։ Ժողովուրդ, իմպիչմենտը դուք եք սկսում, դուք եք նախաձեռնում։ Ես 2 ամիս է խոսում եմ իմպիչմենտի մասին, արդեն ինքը եկեք ֆիքսենք դառելա քաղաքական օրակարգի միակ օրակարգային հարցը, այլ օրակարգ չկա։ Եվ ընդ որում սա միակ օրակարգն է, որը կախված չի Նիկոլ Փաշինյանի քմահաճույքից, սա ռեակցիոն օրակարգ չի։ Այսինքն Նիկոլը հերթական եզությունը չի արել, մենք էլ սկսել ենք ասել, ոչ մի արա այդ եզությունը, այս չի, ախպեր, այսի մենք բերել ենք սայենց այդ օրակարգը, ասում ենք ախպեր, այս մեր բոլոր ընդդիմադիրների քաղաքական օրակարգն է։ Նիկոլը այս օրակարգի վրա ազդեցություն որից այլ բան չունի։ Ժողովուրդ ջան, այդ նախաձեռնողը դուք եք, պատգամավորներ, դրա համար եք դուք 4 տարի ստացել, ուրիշ բան չկա, անգետ աշխատավարձ եք ստացել, կրկնում եմ, պայեստկեքի եք գնացել, այսօր Քրիստինե Վարդանյանից, այլի Հայաստան դաշինքի պատգամավորի իր հարցազրույցից իմացա, որ ինքը 4 տարվա մեջ ոչ մի ԿՊ-ականի երբեք չի մոտեցել, չի հարցել, ախպեր, իմպիչմենտ կարող է մի անաս կամ չէ, մարդը այսօր այդ հայտը արեց, չգիտեմ 4 տարի Քրիստինե Վարդանյանը անկեղծ ասած իր պատգամավորի մանդատից բխող ինչ գործողություն արել Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար։ Բայց համենայն դեպս պարզեցինք իր հարցազրույցում, կդնեմ բանի տակ, կոմենտների տակ այդ հարցազրույցը, որ չեն արել ախպեր, չեն հարցել, մարդը չեն կարել 4 տարի, չեն հետաքրքրվել, բայց թե ոնց են իրանք հայտարարում, որ ԿՊ-ն չի միանա, եթե չեն գնացի հարցրել, ոչ մեկին մի ԿՊ-ականի չեն գնացի հարցրել։ Եվ չի աշխատում, չենք պատասխանատվություն չեն կրում իմպիչմենտի հավանական ձախողման եւ դրա հետևանքների։ Ինչ նշանակում ձախողում եւ ինչ նշանակում հետևանքներ։ Այսինքն եթե դուք ասում եք դեմից, որ 36 ձայն չի հավաքվելու, դրա հետևանքը ո՞րն է։ Ինչ է ալնելու դրա հետևանքով։ Մեկը թող բացատրի, ինչ է դրա հետևանքը, որով վախացնում եք իանեմ ձեր ժողովրդին։ Ուրիշ որ հետևանքներ ա ունենա, ասեն է, սրանից մի պարբերություն վերև, պարոնայք պատգամավորներ, ասում եք, որ չի հավաքվելու այդքան ստորագրություն, բայց դա չի հավաքվելու։ Բայց դրա հետևանքը ինչ կարա լինի, ոչ մի բան։ Բացարձակապես ոչ մի բան։ Բայց դեպքում խիչեք մի անում, ախպեր, բայց դրեք ձեր ստորագրությունները, ներկայացրեք ձեր վարչապետի տեխնացուին, ստորագրեք, մցրեք օրակարգ, սկսեք աշխատել այդ ուղղությամբ։ Դժվար է աշխատել, հա դժվար է։ Չաշխատելը կայֆ է, ելն էլ պայեստկեք, մայեստկեք ֆռալ, պաթոսային ելույթներ ունենալ, ամեն քարորիայի մեջ այդ հայտարարությունների ժամին գնալ, շուտ ես իմ ինչ հարցնել, Նիկոլը մունատ կա ձեր վրա, տենց շուտ այդ ծախ, օքեյ, տեսել ենք, այդ մենք տեսնում ենք, դա հեշտ է, աշխատելն է դժվար, իրական աշխատելը դժվար է, ինչ նշանակում հետևանք, ինչ հավանական ձախողում, ով ասե որ ձախողվելու է, ով է ժամկետ դրեց ձեր վրա, կամ вообще լավ, եթե նույնիսկ եթե դուք տենց նստել եք, սպասում եք
ձեր արած գործը տենց վճռական սպասելն է 26 թվականին, ախպեր ինչ նախանգարում ես իմպիչմենտի մասով, նախաձեռնությունը վերցնեք մեր ձեռից, անեք, սկսեք, դենանք ինչ ալու, մենք էլ ամեն ինչով օգնենք, ձեր կողքը լինենք։ Այսօրվա դրությամբ նույնպես տեսանելի չէ նրանց կարողությունը հաջողության համար անհրաժեշտ ընդվզող զանգվածի գեներացման հարցում։ Այս զանգված բառը ինձ ահավոր հետաքրքրում է։ Զանգվածի չափման միավորը կիլոգրամն է։ Կիլոգրամն է զանգված, այսինքն ընդվզող զանգվածի գեներացումը ո՞րն է։ Ակնհայտ է սա, իդեպ ասեմ, այս դեից ակնհայտ է, որ այս հայտարարությունը կազմել է հայերեն լավ չիմացող մի հատ մարդ, տվել է падգամավորների այդ խմբակցության, ասել է այս դիրքորոշումը կարտահայտեք։ Այսինքն սա չէր կարող հայերեն նորմալ իմացող մարդը նման հայտարարություն երկներ։ Ինչ նշանակում զանգված, անհրաժեշտ զանգվածը ո՞րն է, ո՞նց է որոշվում այդ անհրաժեշտ զանգվածը։ Այսինքն ինչ ենք անում, ինչ պետք է անենք այդ անհրաժեշտ զանգվածը քանի հոգի է, ո՞նց է արտահայտվել, որտեվ կարող է ես ասենք ենթադրենք եմ ասում, պատկերացնենք, էլ ես ինչ-որ իրանց հայտարարության բանով եմ գնում, կարող է 15-20 հազար մարդով գամ ազգաժողով, սենց օրինակ Հայաստան Դաշինքից մեկը սենց բալկոնից նայի, ասի իմ համար դա անհրաժեշտ ընդվզող զանգվածը չի։ Ես ո՞նց եմ իմանալու իրանց անհրաժեշտ ընդվզող զանգվածը ինչքան է, ով են այդ մարդիկ։ Այս նույն խոսույթն է, ինչ որ Նիկոլը ասում է, որ ժողովուրդը եթե պահանջի, հրաժարական կտա։ Ոչ մեկը չգիտենք Նիկոլի ասած ժողովուրդը ով է, ինչքան մարդ է, սենց էլ չգիտենք ընդդիմության ասած անհրաժեշտ զանգվածը ով է, ինչքան է բավարար անհրաժեշտ զանգվածը, ինչի համար է բավարար, անհրաժեշտ կներեք, ինչքան է այդ անհրաժեշտությունը։ Այս ամենը խմբակցության մոտ կասկածներ է առաջացնում նախաձեռնության իրական նպատակների վերաբերյալ։ Իրական նպատակները ո՞րն է մեր։ Պարզ ասեք, ախպեր գրեք, ասեք, հայտարարեք, խիեք տենց ինչ-որ տենց թեական բաներ անում։ Ասեք ո՞րն է, մեր իրական նպատակը ո՞րն է, իմ իրական նպատակը Նիկոլ Փաշինյանին անվստահությունը հայտնելն է։ Ինչ իրական նպատակի մասին եք խոսում, ախպեր։ Ինձ ինչ եք վերագրում, ես չեմ հասկանում։ Սի լրիվ նիկոլական գործելավոճ այն, որ մեկը մի բան է խոսում, ինքը չի կամ, ասում նախկիններն են, հիմա ինչ եք պիտակավորում մարդկանց, չեմ ճոգում։ Մարդիկ ձեր համար ցուցարար են, ասենք մենակ, բայց ինքն հլու հնազանդ, որ գալիս են կանում են ցույցերին, խելոք, դուք ինչ խոսում եք, իրանք տենց լրվում են, այդ մարդվա այդ ժամանակ լավն են իրանք։ Եթե սկսում են հարցեր տալ, լեգիտիմ հարցեր են ձեզ տալի, որի պատասխանները դուք մինչև հիմա չունեք, ուրեմն ինչ-որ ուրիշ իրական նպատակներ ունեն, ինչ իրական նպատակ ունենք, ընկեր չէ։ Այնուամենայնիվ, Հայաստան խմբակցությունը միաձայնությամբ վերահաստատում է իր պատրաստականությունը տրամադրելու մեր բոլոր 28 պատգամավորների ստորագրությունը իմպիչմենտի գործընթացի մեկնարկի համար, եթե նման գործընթաց նախաձեռնողները կարողանան ապահովել պակասող 8 պատգամավորի ստորագրությունը, ինչպես նաև հրապարակավ կհայտարարեն իմպիչմենտի հաջողության հասնելու համար անհրաժեշտ ժողովրդական զանգված, արա, ինչ զանգված ապահովելու ես կարողության ու պատասխանատվության մասին։ Ինչ հաթաթ եմ գալի, էլի, Հայաստան խմբակցությունը միաձայնությամբ վերահաստատում է իր պատրաստականությունը տրամադրելու մեր բոլոր 28 պատգամավորների ստորագրությունները, ժողովուրդ։ Մենք ձեզ նամակ ենք ուղարկել։ Մենք չենք ասել տրամադրեք ձեր ստորագրությունը, հələ հաջորդ փուլով ենք հասնելու դրան, արխային եղեք։ Եթե չնախաձեռնեք, մենք գրել ենք նախաձեռնեք, արա դուք պետք է նախաձեռնեք։ Պատգամավորները պետք է նախաձեռնեն, ոչ թե ես։ Ինչ նշանակում նախաձեռնողները։ Նախաձեռնողներ չկան, նախաձեռնողները դուք եք, մի գցեք ուրիշի վրա։ Նախաձեռնեք այդ իմպիչմենտը։ Նախաձեռնեք իմպիչմենտը։ Նախաձեռնող այս պահին չկա բացի պատգամավորներից։ Այսինքն սույնով հաստատում եք, որ դուք չեք նախաձեռնում, ես չեմ հասկանում։ Հələ մի հատ է, պահանջներ եք դնում, պահանջ առաջի։ Եթե նման գործընթաց նախաձեռնողները ենթադրում եմ, որ իրանք ինձ նկատի ունեն, այսինքն իրանք չեն նախաձեռնում, մանդատ ունեն, որ իրանք պետք է։ Ես ոչ մանդատ ունեմ, ոչ բան ցուցարար եմ հասարակ, ես պետք է իրանք գործը անեմ։ Չգիտեմ ոնց, էլի սահմանադրությունը չի նախատեսել, որ Նարեկ Մալյանը պետք է իմպիչմենտ նախաձեռնի, սահմանադրություն սևով պետք է, դա падգամավորը պետք է անի։
բայց սահմանադրությունը, չգիտեմ, առաջինը կարդացած այդտեղ նշած է, չէ՞, ու տենց էլ ենթադրում եմ լրիվ ամբողջությամբ չկարդացած կամ չհասկացած մարդկանց մոտ տպավորությունը, որ ես պետք է նախաձեռնեմ, ախպեր, ես չեմ կարա նախաձեռնել, դեռ շատ ուզենամ չեմ կարա նախաձեռնեմ, դուք պետք է նախաձեռնեք, ընկեր։ Դա պետք է նախաձեռնեք ընդդիմադիր падգամավորներով, ընդ որում կապ չունի դաշինքը, կապ չունի այդ падգամավորը կինա, տղամարդա, բոյովա, կոլոտա, սիրունա, գեշա, դա պետք է անեն падգամավորները։ Եվ այսօր այդ падգամավորների մի խումբ մեզ ինձ ասում է, որ դու ես նախաձեռնում, ախպեր, ես լուրջ, բայց դուք եք աշխատավարձ տանում, բայց եթե ես եմ նախաձեռնում, բայց բերեք ձեր աշխատավարձը տվեք ինձ։ Դուք այդտեղ աշխատավարձ ստանալու համար եք, ես էլ այդտեղ բան նախաձեռնություն ցուցաբերելու համար եմ, լուրջ եք ասում, ես այդտեղ նստելու համար եմ, դուք կյանքը վայելելու համար եք, այո, քեզ հետաքրքիր անարդարություն։ Ու մի հատ էլ պայմանները լսեք։ Եթե ես կարողանամ ապահովել պակասող 8 падգամավորի ստորագրություն, որը լուրջ եք ասում։ Այսինքն ես պետք է ինչ-որ պակասող բերեմ, ասեմ, դուրս ծեցեմ, ասեմ, բերել եմ այդ պակասող 4 падգամավորներ, ասեմ, չէ, ախպեր, 8 պետք է բերես։ Ինչի համար պակասող, չեմ ջոգում, ինչից պակասող նախ։ Իրանք իրանց թվեր են գրել, իրանք իրանց պակասող, ավելացող, նախ պակասող 8 չի։ 54 падգամավոր է պետք, 54-ից եթե 28 ենք հանում, 8 չի ստացվում հաստատ։ Այսինքն ին վրա բան են դեմ, գնա դու բեր այդ 8 падգամավորին, ախպեր, նոր մենք կպայքարենք Նիկոլի դեմ։ Պլյուս, նաև պետք է ին վրա դնում են պարտադիր, ես պետք է հրապարակավ հայտարարեմ, իմպիչմենտի հաջողության հասնելու համար անհրաժեշտ ժողովրդական զանգված, ես պետք է զանգված ապահովելու իմ կարողության եւ պատասխանատվության մասին, հասկանում եք ինչ պայմաններ ա դրվում падգամավորների կողմից ին վրա։ Այսինքն իրանք ասում են, ախպեր, դու հələ գնա մի հատ այդ 8 հատ падգամավորի ձեն բեր, մի հատ։ Մենք ստե նստած ծխում ենք կոֆե ենք, մենք մեր գործը այն էր, որ մենք ասենք կրելու ենք, դրա վրա մանդատ ստանենք, 4 տարի լրվենք, եթե ենք պայստկեքի աշխատավարձ ստանենք, այդ մի խանգարի մեզ այդ մեկ էլ այդ սակուրաների վրից որ թիթերներ կախեինք, էսի ինչեր անենք Լուլուի հետ, գնայինք տարբեր օդանավականներում պիվա խմեինք, ԿՊԱ-ական Ռուբեն Ռուբինյանի հետ, ու տենց լիքը բաներ, միլիոն հատ նկարներ կա, էլի իմ մոտ էս սկսեմ արդեն հրապարակել, մի քիչ տխուր պատկեր կստացվի, հələ ձեն չեմ հանում։ Իրանք պետք է տենց բաներով զբաղվեն ու լիքը փող ստանան։ Ես պետք է գնամ նստեմ 8 հատ падգամավորի ինչ-որ ձայն բերեմ իրանց տամ, ասեմ մի վարքյանց թե սպասեք մի հատ այդհամ էլ այդ բանը, զանգվածը ապահովեմ ձեր համար, ախպեր, ու բան անեմ, անհրաժեշտ զանգված ապահովելու իմ կարողության ու պատասխանատվության մասով դժվար երթումներ ուտեմ, որ դուք այդ ստորագրությունները տաք ձեր, պայքարեք Նիկոլի դեմ, ախպեր, լուրջ եք ասում։ Հեկարակ չպայքարեք, ով է բռնել ձեզ։ Բայց հիշեք, հատ-հատ, առանձին, անհատ առ անհատ, սենց ասեմ, անպայման հրապարակային մենք իմանալու ենք 107 падգամավորներից յուրաքանչյուրի տեսակետը, մոտեցումը Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու վերաբերյալ։ Սա շատ կարևոր գործընթաց է։ Ընդ որում կարևոր գործընթաց է նաև ԿՊ-ի հատվածում տից սկսեմ, էլի որոշակիություններ ստանալու համար, որպեսզի հասկանանք ովքեր են, եթե այս ամեն ինչ իրավական ծանր բաներ ունի, ծանրակշիռ հիմնավորումներ ունի, եթե Նիկոլ Փաշինյանը պետությունը վարյա տալի բանանը, մենք իմանանք այդ ԿՊԱ-ականներից նախ ովքեր են ինքնակամ դառնում Նիկոլ Փաշինյանի հանցակից գրավոր։ Այս հավերժ չի այս վիճակը, այս ամեն ինչը բրծնելու է, չէ՞ մի օր։ Բայց այդ մարդկանց պետք չէ թանք հետո որ պատասխանատվության կանչելու ժամանակը գա, ոչ մեկ չասի, ախպեր, ես խաբար չեմ եղել, ես իմ համար ազգային ժողով նստած եմ եղել, ոչ մի բանից կուրսի չեմ, պատասխանատվություն չեմ կրում եւ այլ։ Դրանից խուսափելու համար մենք պետք է իմ գրավոր ունենանք այդ պատասխանները ԿՊԱ-ականները, որ իրանք եթե կիսում են, եթե պատասխանատվությունը ստանձնում են իրանց Նիկոլ Փաշինյանը հավասարը թող գրեն, ախպեր իրանց ցավներ տանեն, թող գրեն, դա շատ կարևոր փաստաթղթեր են։ Ընդդիմության մասով առանձին
թեմա է կարևոր, բայց մենք չիմանանք ախպերս ընդդիմությունից, ով է, որ իրական պայքարում է, ով է, որ ինչ որ իմ առաջ պայմաններ է դնում, որ թե էսի արա, նոր ես կպայքարեմ ախպեր, ինչ։ Այդ սա հիմա այսքան բանը որ արինք Ժորժ ջան, կարծում եմ արդեն պետք է ես շնորհակալությունների արժանանամ, որովհետև այսքան բանը ձեզանից թաքցվում էր միշտ։ Դուք տես նայում եք ազգային ժողովը, գիտեիք, որ այն աջ կողմում ընդդիմությունն է, ձախ կողմում տականք իշխանությունն է։ Հիմա պարզվեց, որ տես մի քիչ այդքան էլ տենս չի ախպեր։ Միշտ պարզվեց, որ տենց ընդդիմությունը տենց այդքան էլ ոնց որ հակված չի պայքարելու, քանի չգիտեմ խի ես կամ Էդգար Ղազարյանը ինչ որ VIP պայմաններ չեն ապահովել ընդդիմության բանի համար։ Նույն Քրիստինե Վարդանյանը այսօր հայտարարում է, ասում է բանը Փաշինյանին անվստահություն կհայտնեմ, երբ տեսնեմ, որ այդ գործընթացը հաջողության շանս ունի, լուրջ եք ասում։ Ժողովուրդ։ Ոնց է դու տեսնելու, հարգելի Քրիստինե Վարդանյան։ Այսինքն ինչի՞ց է այդ գնահատողական մասն եմ նախ առաջին ուզում հասկանալ, ես նայելով հաջողության շանս ունի, всё, գնացի կապնեմ այդ process-ի։ Որ պահին, որ այդ process-ը սկսեց հաջողության շանս ունել, այդ պահին ձեր անհրաժեշտությունն է նաև կորելու։ Եթե ընդհանրենք ըստ ձեզ հաջողության շանսը թույլ է կամ բան է, այդպես չեք պայքարելու, ախպեր ասեք, բա իմանանք։ Մենք նաև անընդունելի ենք համարում մեր խմբակցության падգամավորներին թիրախավորելու, մեզ հետ շանտաժի լեզվով խոսելու փորձերը, որոնք անպատասխան չեն կարող մնալ, լուրջ եք ասում։ Ինչու են ձեզ թիրախավորում։ Նախ ես ոչ Էդգար Ղազարյանը որևէ падգամավորի չենք թիրախավորել երբեք։ Падգամավորները դուրս են եկել հրապարակային խոսք են ասել, մենք հրապարակային իրենց խոսքին պատասխանել ենք, միշտ եղել ենք պատասխանողի դերում падգամավորներին, падգամավորների մասով ոչ մի թիրախավորում չեն կարել։ Այստեղ է երևում ով է գրել, էլի այս թուղթը ու տվել падգամավորներին, ասել էս ձեր բանն է, պատասխանն է, որովհետև թիրախավորված падգամավոր չկա։ Թիրախավորվի падգամավորը ընդդիմադիր այն ժամանակ, երբ որ կհայտնի իր դիրքորոշումը, կասի, որ ինքը չի մասնակցում, չի դնում ստորագրությունը, չի նախաձեռնում impeachment եւ չի դնում ստորագրությունը անվստահության թղթի տակ։ Այդ ժամանակ արդարարև, այսինքն լրիվ օրինաչափ, ոչ թե թիրախավորվի հանրությունը կտենա, որ падգամավորը այդքան էլ ընդդիմադիր չի։ Այս գործելավոճը կասկածներ է առաջացնում արդյոք նախաձեռնությունը ուղղված է Նիկոլ Փաշինյանին հեռացնելուն, թե դրա տակ թաքնված է Հայաստան խմբակցությանը թիրախավորելու նպատակ։ Հայաստան խմբակցությունը կրկնում եմ, թիրախավորելու ոչ մի նպատակ չկա, ընդհանրապես նույնիսկ մի անհատ падգամավորի չկա թիրախավորելու նպատակ։ Հայաստան բոլոր падգամավորներից ակնկալիքները, բոլոր ընդ որում 107 падգամավորից ակնկալիքները լրիվ նույնն են։ Հայաստան դաշինքի ընդդիմության մասով ընդհանրապես մի փոքր իհարկե այլ են, որովհետև ընդդիմադիրներից մի քիչ ակնկալիքները ուրիշ են։ Հայաստան դաշինքի դեպքում իհարկե կա որոշակի լեգիտիմ սպասելիքներ, որովհետև Հայաստան դաշինքը ինքը 21 թվականին ընտրություններին ֆավորիտ ընդդիմադիր ֆավորիտ տեխնացում էր, որը ասում էր կրելու ենք, ինչ որ մարդիկ էլ գրում էին մնաց 10 օր, մնաց 5 օր, մնաց մի օր, հեսա կրելու ենք, դառնելու ենք իշխանություն, հետո գնացին մանդատները վերցնելու, ասին, որ մենք հեսա նայեք ազգային ժողովով ենք անելու այդ։ Ազգային ժողովով անելու մի ընդհանրապես հնարավորություն կա։ Դա impeachment-ն է։ Մենք ինչ ենք անում։ Մենք անդադ բողոքում ենք, որ կան ԿՊ-ական ուսապարկեր, հա, որ իրանք դες WhatsApp-ի խմբով ստանում են ինչ-որ հրահանգներ падգամավորների մասին է խոսքը, ու այդ հրահանգները գնում են բանում ազգային ժողովի դահլիճում իրականացնում են, ասենք ստանում են ինչ հարց պետք է տան, հելում այդ պատասխան ասում են, ինչի մասին պետք է ինչ կարծիք ունենան, բան, այդ սա ստանում են, չէ՞, այդ անդուր վիճակ է։ Եվ մենք այսօր ոնց հասկացա, ոնց ես արդեն սկսել եմ հասկանալ, այդ նույն գործելավոճը նաև ընդդիմության գործելավոճն է սկսում դառնալ, այսինքն խմբակային, այսպես հայտարարությունների, խմբակային դիրքորոշումների ինչ որ sense բան է։ Impeachment-ի գործընթացը չի ենթադրում խմբակային դիրքորոշում։ Այս հայտարարությունը առ ոչինչ է։ Մենք օրենքով է դա տենց, հասկանում եք,
անհատական նամակներ են գրել անհատական падգամավորներին եւ սպասում ենք անհատական պատասխանների։ Այս հայտարարությունը մեզ համար բացարձակ ոչ մի նշանակություն չի կարող ունենալ, դա մեր process-ի հետ կապ չունի, բացարձակ որևիցե առնչություն չունի։ Սա ուղղակի բան, ի գիտություն, սա հայտարարության մասին, որին հենց ընթացքում կանադանք, հետեւաբար մենք սպասում ենք անհատական մոտեցումների։ Հիմա ես ձեզ, քանի որ Գառնիկ Դանիելյանը հայելի ակումբում ինչ-որ բաներ է խոսացել այս process-ի բանի մասին, ինչ-որ ջղայնացել է, բարկացել է, մի հատ այնց ընթացիկ ձեզ կներկայացնեմ ուղիղ խոսքը Գառնիկ Դանիելյանի եւ մեր մեկնաբանությունները, որպեսզի նաեւ ձեր համար պարզ լինի, ես էլ եւս կտնեմ մեկնաբանությունների բաժնում Գառնիկ Դանիելյանի խոսքը։ Impeachment-ի հարցը նախաձեռնություն կա, փորձում եմ տարբեր կողմերի լսել, այսպես պատճառաբանությունը այն է, որ խորհրդարանական ընդդիմության, որ գնացեք ունեցեք 20 ձայն, փողոցում ունեցեք այսքան մարդ եւ նոր վերեք մեզ տվեք, դա նաեւ մի քիչ աբսուրդ հայտարարություն է ձեր падգամավոր։ Իհարկե աբսուրդ հայտարարություն է, ժողովուրդ, ով կարա իմ առաջ պայմաններ դնի իր պարտականությունները կատարելու համար։ Դա այո աբսուրդ հայտարարություն է։ Սա Անժելա Թովմասյանը հարցնում է Գառնիկ Դանիելյանին։ Դրաններ այդպեսի բան ասա, որտեվ դա նաև մի քիչ աբսուրդ հայտարարություն է ձեր падգամավոր Խաչատրյանները այդպեսի բան ասա, որտեվ այդ գործառույթը նաև հենց այդ խորհրդարանական Խոսքը Հայաստան Դաշինքի падգամավոր Արթուր Խաչատրյանի մասին։ Մարդկանց ոտքի հանել, ես իհարկե այն կարծիքին եմ, որ այս հանցագործները պիտի գնան բանկ, ոչ թե ինչ-որ բան քվեարկեն, բայց իհարկե դրան պիտի հասնել նրանով, որ ազգային ժողով վերել, չգիտեմ, 50-100 հազար մարդ եւ պահանջել, որ սրանք տեղում միանգամից հրաժարական տան։ Դուք ասում եք, որ այսպես դրա համար համապատասխան մթնոլորտ չկա բան, բայց նրանք էլ ովքեր որ դա առաջ են քաշում, ասում են, դե ոչ մի բանը դուք չեք կարողանում թրենդ դարձնել, մարդիկ ինքնաբուխ դուրս են գալիս, դուք դգախին չեք կանգնում, խորհրդարանական ընդդիմությունը չի կարողանում դա մոբիլիզացնել, օգտագործել, 50,000 մարդ սրբազան է, 60,000 մարդ հանեց, հիմա սրբազանի մեղքով էր թե խորհրդարանական ընդդիմության չկարողացավ, էլի այդ impeachment-ի գործընթացը սկսել, ինչ է ձեզ պետք, որ սկսեք սա, այդպես եթե նայեք, անընդհատ կարելի ասել չկան նախադրյալներ, ու այդպես ժամանակը անցնի, կա հերթական ընտրությունների, իսկ Հայաստանում ով ընտրություն է կազմակերպում, նա էլ հաղթում է։ Նախ ուզում եմ ասել, որ այդ մարդկանց կներեք անհամեստության համար, բայց այդ մարդկանց փողոց հանել եւ կազմակերպել է, դա ինչ որտեղ նաեւ մեր, չգիտեմ, փոքր լուման կաներ դրած, պետք չի Իհարկե, ոչ մեկ չի կարող ուրանալ, ոչ մեկ չի կարող ասել, այո, ավելին ասեմ, մինչև հիմա համարյա բոլոր շարժումները բացառությամբ երևի 2022 թվականի սեպտեմբերին տեղի ունեցած ինքնաբուխ հավաքներ, խոշոր շարժումների մասին եմ խոսում, մնացած բոլորը, այո, կազմակերպվել են Գառնիկ Դանիելյանի եւ նրա կուսակցության, Հայեղափոխական դաշնակցության, Հայաստան խմբակցության նաեւ ջանքերով, առաջնորդությամբ եւ այլն։ Այս մասով բնականաբար ոչ մեկ այլ կարծիք չի կարող ունենալ, դա մեր աչքի առաջ է տեղի ունեցել։ Հենց չգիտեմ, այդ բացկաթորներին նստել եւ ասել, խորհուրդներ տալ, այնինչ մարդիկ կան, որոնք որ Ենթադրում եմ բացկաթորներին նստողներ ասելով, պարոն Դանիելյանը նկատի ունի ինձ, ես երբեք չեմ վերցրել ոչ Գառնիկ Դանիելյանի, ոչ էլ ինչ-որ մեկի խորհուրդներ տալու, խորհրդական դառնալու պարտականությունը, ավելին ասեմ, եթե խոսքը ինձ է վերաբերվում, ես Մալյան PR ՍՊ ընկերության նաեւ հիմնադիրն եմ եւ իրականացնում եմ խորհրդատվություն, կոնսուլտացիա, PR կոնսուլտացիա, ըստ էության դա ամենաթանկ այս պահին գործող դաշտում, Հայաստանի բիզնես դաշտում գործող ամենաթանկ խորհրդատվական ծառայությունն է, PR առումով, քաղաքական խորհրդատվության, դրա ժամի արժեքը մոտավորապես ժամ է իմ հետ խորհրդակցելու, այս պայդրությամբ հիմա չեմ հիշում մնացած NDS բան եւ այլն հաշվելով, մոտավորապես արժեքը 300,000 դրամ է։ Ես բացարձակապես ցանկություն չունեմ ինչ որ մեկին ոչ միայն անվճար խորհուրդներ տալու,
այլ նաև ոնց հասկացա ակնարկարում, որ ինչ խորհուրդներ են պարտադրում բազկաթոռին նստած։ Ես բացարձակ ցանկություն չունեմ խորհուրդներ տալու, անվճար, այն էլ պարտադրելու, կարող եմ որպես ընդհանուր գաղափարական նպատակ իմ ներուժը դնել, մասնակցել, խորհրդատվություն իրականացնել, որտեղ դա համարել նաև իմ սեփական գործը, իմ սեփական միսիան, այդ ամենը կարող եմ, բայց ոչ մեկին երբեք ամբողջ կյանքում ես ոչ մեկին երբեք խորհուրդ չեմ պարտադրել, եթե այդ մարդը չի ուզել այդ խորհուրդը լսի, եթե ավելին ասեմ, եթե ինձ չի հարցրել իմ կարծիքը, ես խորհուրդ տալիս եմ, այն էլ ոչ միշտ այն դեպքում, երբ որ առաջին հերթին հարցնում են իմ կարծիքը, փորձում են ճշտել իմ կարծիքը, այդ ժամանակ այդ էլ ոչ միշտ։ Լիքը դեպքեր ալում, որ ուղղակի ցրում եմ, ոչ մի խորհուրդ չեմ տալի, որովհետև նշում պարտավոր եմ բոլորին խորհուրդ տալ։ Հենց այն process-ների ժամանակ, որ մենք գեներացնում ենք 1 տարի առաջ Գիրանցում, ամենավերջին անպարկեշտ խոսքերն էին ասում, ձեռ էին առնում, ծաղրի ենթարկում, ասելով, որ մարդիկ փողոց չեն դուրս գալու, սա բան է եւ այլ, բայց դες Անկեղծ ասած ես չգիտեմ ում նկատի ունի պարոն Դանելյանը, որովհետև Գիրանցի դեպքերի ժամանակ ես Վարդաշեն քրեակատարողական հիմնարկում էի գտնվում, բանտում էի գտնվում, դուրս եմ եկել այն ժամանակ, երբ որ սրբազան շարժումը արդեն ամբողջությամբ տապալված էր 2024 թվականի սեպտեմբերի 19-ին առավոտյան ժամը 10-ին եմ դուրս եկել բանտից, հետեւաբար ես չէի կարող որևէ կարծիք ունենալ եւ արտահայտել Կիրանցից սկսվող սրբազան շարժման մասին, հետեւաբար չէի կարող ծաղրել այդ շարժումը, չէի կարող ինչ-որ բաներ ասել, որ մարդիկ դուրս կգան կամ դուրս չեն գա եւ հետեւաբար սա ինձ կարծում չի վերաբերում, փորձենք հասկանանք ում է ակնարկում Գառնիկ Դանելյանը, որովհետեւ եթե իմպիչմենտի մասով ինքը ասում է, որ մարդիկ ծաղրում են, կամ դա ինձ պետք է նկատի ունենա, կամ Էդգար Ղազարյանն ինձ չի կարող, որովհետեւ ես բանտում եմ եղել այդ ժամանակ։ Ենթադրում եմ, երևի Էդգար Ղազարյանին նկատի ունի։ Հիմա նայենք։ Ասում որ սրբազան պայքարի ժամանակ ես ձեզ եթերից դուրս անուններ կտամ, նենց չի որ հիմա կաշկանդված հիմա դուր Գառնիկ ջան իմ դուր անուններ դուր ինչ եք թաքցնում անուններ դուր Գառնիկ ջան մեջեն որ անպայման փորձում խնդրում եմ քեզ դուր անուններ դիմության ներսում այդ պարակտումը տեղի չունենա բայց այտենց առանց անուն տալու այտենց շուտ ես էլ անեմ հայտարարություններ ինչ որ բաներ ասեմ ընդհանուր վատ բաներ ու ասեմ անուններ չեմ տալի բան հետո կասեմ չգիտեմ ինչ անուններ տվեք պարոն Դանելյան ովքեր էին այդ տականքները ովքեր ծաղրում էին սրբազան շարժումը ասում էին որ մարդ դուրս չի գա եսի միջ ուզում եմ որ ընդդիմության ներսում այդ պարակտումը տեղի չունենա բայց մարդիկ կան որ գծեր անցնեն հաստատ ես ասեմ որ գծերը երկու կողմն էլ անցել է հիմա որ մեր գործընկերներից մեկը ճիշտ է նկատել ասում է ձայն չկա բաններ շուզի էջում էր մի րոպե նկարն է դրված այս Արամ Զավենի Սարգսյանի եւ այս հանցագործի, այս խուլիգանի բանդայի այդ նոր-նորքի թաղապետի նկարը նա դեռ իր աշխատասենյակում է հրաժարականի պահանջով օրակարգ էլ չձևավորեց Նիկոլը ամենաստացված ընդդիմություններ տակը մեկնաբանություն կա ընդդիմությունը զբաղված են իրենք բանով իրար դեմ են կռիվ տալիս ժամանակ չունեն հիմա ստացվել է այս մարդիկ այսպես ծեծում ջարդում վայելում են մնում են իշխանության ընդդիմությունը այսպես ասում է բադու այն մյուս ասում է բադուկ այն մյուս ասում է բադուկ այն ասում է բադուկ այսպես իրար ասելով շատ ավելի կոնկրետ այն մեկն ասում է մենք ասելուց բացի անում ենք ի տարբերություն մնացածի մենք ասելը մեր ասելը գործն է մենք գործնական այս տարի ասում են մի տարի արդեն սրբազան պայքարը իրեն սպառել է ոչ մի ուրիշ գործընթաց չի սկսվում ասում եք նախադրած չկա այնտեղ ջարդում են ասում եք նախադրած սրբազան պայքարը իրեն սպառում է ես օրինակ դրա հետ համաձայն չեմ սրբազան Այսինքն ինչ ժողովում պարոն Դանելյան դրա հետ համաձայն չեք այսինքն սրբազան շարժումը չի սպառել իրեն կա այդ շարժումը նորից ինչ որ հազարավոր մարդիկ փողոցներում են այդ շարժումը կա Ենթադրում եմ զուտ կարա տպավորություն ստեղծի, կարա խաբուսիկ լինի տպավորությունը, բայց տպավորության մակարդակով իմ մոտ արդեն տպավորությունա ձևավորվում, որ դուք ուզում եք սրբազան շարժումը սենց գա, սենց մինչև 26 թիվ ձեր պատկերացումներով չսպառված ու տենց հասնի ընտրություններին։ Այսինքն
այս բայից սկսած մինչև 26 թիվ որևէ այլ որևիցե մի լուրջ փողոցային շարժում դուք չեք նախաձեռնում եւ ուզում եք, որ այդ սրբազան շարժման շորշոփը մնա մինչև ընտրություններ։ Իմ մոտ տես տպավորություն է ստեղծում, կրկնում եմ, կարողա խափուսիկ է, կարողա սուբյեկտիվ է։ Պայքարը իրեն չի սպառել եւ որևէ process չի գնում։ Ներողություն, սրբազան պայքարը իրեն չի սպառել, վաղը որ ուզենա կհանի մարդկանց եւ ինչ որ process-ներ կգնա։ Երկրում տեղի են ունենում զարուրելի բաներ, ոչ մի process տեղի չի ունենում։ Լավ, չի սպառել, ներողություն։ Բայց ով ասում որ տեղի չի ունենում։ Ինչն է, օրինակ, հիմա այդ impeachment-ի գործընթացը ավարտեմ, ագամ նոր ձեր հարցին, որովհետեւ սա շատ կարեւոր հարց է, պետք չի թեմայից թեմա թռնենք։ Ես ուզում եմ հստակ ասել, որ impeachment-ին 128 պատգամավորից 28-ն էլ իր ստորագրությունը դրած է, խնդիր չկա։ Մենք Խնդիր կա, պարոն Դանելյան։ Impeachment-ի նախաձեռնությունը, կրկնում եմ, դա դուք պետք է նախաձեռնեք, ոչ թե պետք է միանաք, այլ դուք պետք է նախաձեռնեք, հասկանում եք, պետք է նախաձեռնեք impeachment-ի գործընթաց։ Դուք ասում եք մենք կմիանանք։ Եթե դուք ասում եք մենք կմիանանք, նշանակում է դուք չունեք տեխնացու, նշանակում է դուք մինչև հիմա չունեք մարդու անուն, ով որ կարող է Նիկոլ Փաշինյանին փոխարինի։ Եվ հետեւաբար այս դրանից արդեն հետեւություն նշանակում է, որ այս բայ դրությամբ Նիկոլ Փաշինյանը անփոխարինելի է։ Պետք չի միանալ impeachment-ին։ Այդ impeachment-ը նախաձեռնողը դուք եք։ Ես չեմ կարող նախաձեռնել, որ դուք միանաք։ Նախաձեռնողը դուք եք, միայն դուք եք։ Հետեւաբար մի ինձ լավություն արեք, ասեք ես կմիանամ 28 ձայն, ես ինչ։ Եք չենք ասել, որ մենք մեզ impeachment-ը պետք չի, sense չի, նենց չի։ Դա Այսինքն մենք չենք ասել, որ մեզ impeachment-ը պետք չի, հա, չեք ասել, որ մեզ impeachment-ը պետք չի։ Բայց չեք էլ նախաձեռնում, չեք էլ նախաձեռնել եւ չեք էլ ոնց հասկացա նախաձեռնելու։ Փյուրում են այդ ամեն ինչ։ Այսինքն impeachment-ը պետք է, բայց չեք նախաձեռնում։ Շատ հետաքրքիր տրամաբանություն է։ Ուզում են հետևյալ գործողությունը անել, ասելով, որ գիտեք ինչ կա, Ռոբերտ Քոչարյանի ղեկավարած Հայաստան դաշինքը, իրենց խոսքերն եմ ասում, դաշինքը եւ ԿՊ-ն երկու կողմ կա այդտեղ, որ ասենք ԿՊ-ն եւ Նիկոլ Փաշինյանն են դեմ impeachment-ին։ Դա նորմալ է։ ԿՊ-ն ու Ռոբերտ Քոչարյանը։ Հա, ԿՊ-ն ու Ռոբերտ Քոչարյանը, որովհետեւ Ռոբերտ Քոչարյանը Հայաստան դաշինքի առաջնորդն է։ Դա սա ակնհայտ սուտ է, մի հատ տնեմ, ասեմ, որ ձեզ իմանաք։ Ինձ թվում է, ուղղակի Գառնիկ Դանելյանը լավ տեղեկացված չի կամ իրան են իշոձով ներկայացրել, երբեք նման բառ չի հնչել ոչ մեկի կողմից, որ Հայաստան դաշինքն ու Նիկոլ Փաշինյանն են դեմ impeachment-ին։ Երբեք նման արտահայտություն որևիցե մեկից չի հնչել։ Եվ հետեւաբար զայրույթը, պարոն Դանելյան, իմ համար ուղղակի անհասկանալի է։ Եվ եթե ինքը տեղակ չի, տեղեկացնում եմ այդ մասին։ Անեն դեմ impeachment-ին, դա նորմալ է։ ԿՊ-ն ու Ռոբերտ Քոչարյանը։ Մի րոպե։ Դաշինքը եւ ԿՊ-ն երկու կողմ կա, որ ասենք ԿՊ-ն եւ դա ինչ է նշանակում, դա նորմալ խոսույթ է, դրանից հետո մարդիկ պատկերացնում են, ոնց են պատկերացնում օրինակ մեր եւ իրենց համագործակցությունը։ Գառնիկ ջան, շատ հանգիստ եմ պատկերացնում մեր եւ ձեր համագործակցությունը, եթե մեր եւ ձեր նպատակը նույնն է։ Իմ նպատակը Նիկոլ Փաշինյանից ազատվելն է։ Եթե ձեր նպատակն է Նիկոլ Փաշինյանից ազատվելը, ապա շատ հանգիստ պատկերացնում եմ մեր համագործակցությունը, որովհետեւ այդ նպատակի շուրջ կարող են տասնյակ, 20, 100 հազարավոր մարդիկ հավաքվել, որոնք իրար հետ նույնիսկ անձնական խնդիրներ ունեն, բայց կարող են համախմբվել, եթե ունեն ընդհանուր մեկ նպատակ։ Ինչպես կրկնում եմ, օրինակ եղավ Սրբազան շարժման ժամանակ, շատ դրական բան եմ նշում, երբ որ իրար հետ լուրջ տարաձայնություններ ունեցող մարդիկ հավաքվեցին։ Այս նեղացած դիրքը, որ տիպը դուք մեր ուզած բաները մեր չեք ասում կամ մեր մասին վատ բան եք ասում, որը նաև ասցի, որ սուտա տես բան չկա, բայց ամեն դեպքում մենք դրա համար ձեր հետ չենք պատկերացնում համագործակցությունը, շատ սխալ մոտեցում է։ Սա շատ սխալ մոտեցում է եւ չի կարող դες մոտեցում լինի։ Ոչ մեկ պարտավոր չի անձնապես ձեր հետ լավ հարաբերություններ պահպանի, որպեսզի դուք պայքարեք Նիկոլ Փաշինյանի դեմ ու կկիրառեք այս կամ այն պայքարի գործիքը։ Սա եթե տենց բաներ ունեք, ակնկալիքներ ունեք, դա իրականության հետ աղերս չունի այդ ակնկալիքը։ Հետո մարդիկ պատկերացնում են, ոնց են պատկերացնում օրինակ մեր եւ իրենց համագործակցությունը։
Ո՞նց են պատկերացնում։ Այսինքն իրենք մեզ Նիկոլի տեղը դնեն, ասեն, որ Նիկոլ Հայաստան դաշինք մեկ են, ու հետո ինչ որ կրկնում եմ նման բան ոչ մեկ երբեք չի ասել Նիկոլ եւ Հայաստան դաշինք մեկ են։ Իդեպ ասեմ, առայժմ ոչ մեկ չի ասել, որտեվ համեմատելու այս մինչև այս պահը որովհետեւ հնարավորություն, որովհետեւ առիթ չի եղել։ Հետո չգիտեմ կարող է ինչեր ասեմ, բայց մինչև այս պահը, մինչև Գառնիկ Դանիելյանի այս վրթովմունքը նման խոսք չի ասվել եւ հետեւաբար Գառնիկ Դանիելյանը ես չգիտեմ ինչի վրա է վրթովում, չասած ինչ որ խոսքերի վրա։ Անկալին իդեպ impeachment-ից առաջ քանի անգամ ես կոչ եմ արել, որ մարդիկ պետքա ուրեմն դիմադիր դաշտը պետքա համախմբվի եւ համատեղ ջանքերով Okay, բայց մենք ենք նույնը ասում։ Եկեք համախմբվենք impeachment-ի գործընթացի շուրջ։ Համախմբվենք, կրկնում եմ, impeachment-ի գործընթացի շուրջ։ Եթե դուք առաջարկում եք համախմբվել ինչ որ մեկի շուրջ, ինչ որ մի անձի շուրջ, ես կարող եմ չհամախմբվել այդ ինչ որ անձի շուրջ, բայց այս պայդրությամբ միակ գաղափարը, միակ գործընթացը, որի շուրջ հնարավոր է եւ միգուցե նաեւ պարտադիր է համախմբում, դա impeachment-ն է։ Կարո՞ղ ջան, եթե դու իրոք անկեղծ ցանկանում ես համախմբել ընդդիմադիր դաշտը պայքարի համար, ապա դա պետք է սկսել impeachment-ի գործընթացի շուրջ համախմբումից։ Եթե կա գործընթաց, ես իհարկե բոլոր տարաձայնությունները շատ-շատերի հետ կթողեմ մի կողմ կհամախմբվեմ։ Դու նույնն էլ իմ կարծիքով ցանկացած խելամիտ մարդ։ Եթե չկա այդ գործընթացը, պրոստը զուտ համախմբվում ենք համախմբվելու համար, կներես, ես նման բան չունեմ, միսիա չունեմ։ Գործադրելով հասնի իր նպատակներին։ Ով է ինձ արձագանքել է հետեւյալով. Ինչ միասնական օրակարգի մասին է խոսքը։ Իհարկե, Գառնիկ ջան, բա ոնց, բա պետք է իմանանք միասնական օրակարգը որն է, որ ինչի շուրջ ենք համախմբվում։ Ինչ միասնական։ Նիկոլ Փաշինյանին հեռացնելը միասնական օրակարգ է, թե օրակարգ չէ։ Օրակարգը միասնական Նիկոլ Փաշինյանին հեռացնելը դա կոչ է, դա կենաց է։ Օրակարգը դա գործողությունների, այսպես ասեմ, համախումբ է, հա, տենց ինչ որ մի հատ sense բան է, որ տիպը եկեք Նիկոլ Փաշինյանին հեռացնենք impeachment-ի միջոցով։ Դա օրակարգ է։ Իսկ պրոստը եկեք Նիկոլ Փաշինյանին հեռացնենք, դա լավ կենաց է, որը ոչ մի գործընթաց չի իր մեջ նախաձեռնում։ Ու հիմա նորից կրկնեմ, եթե կան մարդիկ, ովքեր Նիկոլ Փաշինյանին հեռացնելու օրակարգի շուրջ ուզում են միավորվեն, իսկ ժամանակն է միավորվեն impeachment-ի շուրջ, որովհետև դա այս պայդրությամբ միակ, կրկնում եմ, միակ հնարավորությունն է եւ գործիքն է այդ ցանկությունը, այդ միասնական օրակարգը իրականացնելու։ Այլ որևէ միասնական օրակարգ այս բանին ուղղակի չկա։ Թող այդ օրակարգով շարժվեն։ Թող այդ օրակարգով շարժվեն։ Իսկ ոչ շարժվում ենք, պարոն Դանիելյան։ Impeachment-ը հենց այդ օրակարգն է, որով մենք շարժվում ենք։ Մենք impeachment-ին դեմ չի, բայց ասում ենք հայ։ Պարոն Դանիելյան, չենք ասում դուք դեմ եք impeachment-ին, կրկնվում եմ։ Մենք ասում ենք, որ դա դուք պետք է նախաձեռնեք։ Այդ մենք կարանք դեմ, կողմ, բան, չգիտեմ, ասենք, օրինակ տատիկս կարող է դեմ կամ կողմ լինի impeachment-ին, բայց դուք չեք կարող դեմ կամ կողմ լինել։ Դուք պետք է մասնակցեք, նախաձեռնեք կամ չնախաձեռնեք impeachment-ը։ Էսա ձեր падգամավորի մանդատից բխող գործառույթները։ Բերեք մի հատ տեխնացուի հարցով հայտարարի կանք։ Մի հատ Բերեք փողոցը գեներացնելու հարցով իմիգրանտ, տեսնենք լավ, որ առաջնորդը իր հնարավորությունների եւ կարողականության շրջան կամ որ կուսակցությունը կարող է առավելագույնը մարդ փողոց հանել։ Թող ասե։ Շատ հրաշալի առաջարկ կա ու 20 րոպեից, այսինքն 8:30 մեր մոտ նախատեսված հանդիպում այն բոլոր այն падգամավորների հետ, ովքեր շահագրգիռ են impeachment-ի մասով, մենք պատրաստ ենք քննարկենք բոլորի հետ, բոլորի հարցերին պատասխանենք, ընդ որում առաջարկել ենք աշխատանքային ոչ այդպես պարտադրիչ ոճը հանդիպման, գարեջուր կհյուրասիրենք, իրանք հարցեր կտան, մենք կպատասխանենք, լուրջ եմ ասում, ասենք մենք ոչ մի հարց իրանց չենք տա, մենք զուտ ոնց որ կպատասխանենք իրանց հարցերին։ Այս խնդիրը պրոստը կայում է նրանում, որ 2 ամիս է impeachment-ի խնդիրը շրջանառվում է, դրա միակ սուբյեկտները impeachment-ի падգամավորներն են, բայց որևիցե падգամավոր մինչև հիմա այդպես էլ հետաքրքրություն չի ցուցաբերել։ Այսինքն ոչ մեկ չի հետաքրքրվել մեզանից, թե մենք այս ինչ գործընթաց է, ինչ ենք անում, ինչ կա օգնելու միգուցե կամ միգուցե գա քննադատաբար ասի, ասես չի լինի բան եւ այլն։ Այդ ամեն ինչը չի եղել ուղղակի։ Մենք ինչ արել ենք մեր նախաձեռնությամբ։ 0 նախաձեռնություն որևէ падգամավորի կողմից, հատկապես ընդդիմադիր, որևէ падգամավորի կողմից եղել է 0 նախաձեռնություն։
Մենք օրինակ այսինչ միավորը կամ այսինչ շարժումը կամ այսինչ կազմակերպությունը կուսակցությունը այս մի բանի համար պատասխանատու է, այս մի փողոցը կարա փակի, այս մի համար մարդիկ դուրս բերի, իսկ ոչ մի բանում չկայացած մարդիկ, որոնք որ ոչ մի բան են զրո են, ես այստեղ պարոն Դանիելյանը շատ բողբոքվում է, գոռում է ինչ-որ ոչ մի բանում չկայացած մարդ, ես չգիտեմ անկեղծ ասած ում նկատի ունի, անկեղծ չգիտեմ։ Օրինակ Էդգար Ղազարյանին դժվար նկատում, որտեղ Էդգար Ղազարյանը բավական լուրջ այս երկրին, այս պետությանը ծառայություններ մատուցած, լուրջ անձնավորություն է, կայացած մարդ է, թե մասնավոր բիզնեսում, թե պետական համակարգում, դժվար է ինձ չկայացած մարդ համարելը, բայց նույնիսկ եթե դա տենց է, եթե մեր պարոն Դանիելյանը նույնիսկ sense բորբոքված գոռում է, ինձ համարում է չկայացած մարդ, ես համաձայն եմ, թող ինձ համարի չկայացած մարդ, բայց նախաձեռնի վերջապես impeachment գործընթացը։ Եթե նույնիսկ ինձ էլ վերաբերվում, ես բացարձակապես ոչ նեղանում եմ, ոչ վիրավորվում եմ, ես իլրիվ ուրիշ դաշտի խոսակցություն է, իմ միակ նպատակը impeachment-ի գործընթաց նախաձեռնելն է, որ Գառնիկ Դանիելյանը նույնիսկ sense գժված վիճակում, տենց ջղայնացած, բորբոքված վիճակում անպայման նախաձեռնի impeachment։ Հիմա տեսնենք ջղայնացած Գառնիկ Դանիելյանը ինչեր է ասում։ Տեղից ֆինանսավորումներ է ստանում, ումի մեծ դստել լրատվամիջոցների առջև խոսան, ես թույլ չեմ տալու։ Վաղը միսօր եթե պարոն Դանիելյանը ասում է թույլ չի տալու։ Ես չգիտեմ ում նկատի ունի տարբեր ֆինանսավորումներ, չգիտեմ լրատվամիջոցների մոտ մեծ խոսա, չգիտեմ, եւ չգիտեմ անկեղծ ասած թե ինքը ոնց թույլ չի տալու։ Իսկ այնտեղ գնալու է լրատվամիջոցները փակես, ես թույլ չեմ տալի, ինչ-որ մեկը հարցազրույց տա։ Այդ կիրառումը չեմ կարող։ Ենթադրենք ես այն տականքն եմ, որը տարբեր տեղերից այս Գառնիկ Դանիելյանի ասածով եմ ասում, տարբեր տեղերից ֆինանսավորումներ եմ ստանում, գնում եմ լրատվամիջոցներում մեծ խոսալով հարցազրույցներ եմ տալի։ Okay։ Հիմա ուզում եմ հասկանամ ոնց դա թույլ չի տալու Գառնիկ Դանիելյանը, այսինքն ինչ անելու, գնալու ասես փագի ասի մի տուր հարցազրույց կամ ինչ-որ մարդիկ իմ հարցազրույցը նայելու են ասել մի նայեք, այդ չգիտեմ այդ մեխանիզմը չեմ կարող հասկանամ, թե ոնց է պարոն Դանիելյանը տականքների դեմը առնելու։ Շարունակեն այդ ոճով, հատիկ իրանք դեմը ասելու են, իրանք ով են եւ ինչ է։ Եթե ինձ նկատի ուներ, մեծ սիրով սպասում եմ ձեր ցանկացած վայրում, ցանկացած տեղում, անուններ էլի իդեպ չեն հնչում, ինչ-որ օթի մեջ ինչ-որ սպառնալիքներ են, օթի մեջ ինչ-որ մարդկանց, պարոն Դանիելյան, ձեր ասած տեղում, ձեր ասած վայրում, ձեր ասած միջավայրում, ձեր ասած ֆորմատով ես պատրաստ եմ ձեր ցանկացած իմ ասածին պատասխան տալու, ես պատասխանից երբեք չեմ խուսափում։ Միայն մի բան է, որ դրա դիմաց խնդրում եմ, որ դուք նախաձեռնեք impeachment վերջապես Նիկոլից ազատվենք։ Եվ ինչ եք շահել։ Դե ոչ մի բան չեք շահել, դա համար այսպեսի էներգիայով չեք խոսում, դիտեմ ոնց որ իրար դեմ եք խոսում։ Դրա համար պետք է իրանք չափերի մեջ պահել։ Այսպեսի էներգիա ոնց որ անդիմությունը խոսում է մեկը։ Ես այս էներգիայով ամենտեղ եմ խոսել։ Նիկոլի։ Ես այս էներգիայով Նիկոլի դեմն եմ խոսացել, քանի տարի խոսացել եմ, պետք է եղել որտեղ գնացել է իր այրեսին ինչ ասես ասել եմ։ Թող ոչ մեկ չփորձի մանիպուլացնի։ Հիմա էլ մեր անվան հեղինակության հետ են փորձում խաղալ, ով որ փորձի կոնկրետ իմ անվանի հեղինակության հետ խաղա, ես այն ձև կխաղամ իր անվանի հեղինակության հետ, որ ասում եմ մալը մի պակասել։ Շատ հետաքրքիր։ Պարոն Դանիելյանը հայտարարում ասում, ով որ փորձի իմ անվան հեղինակության հետ խաղա, ես այնպես կխաղամ իր անվան հեղինակության հետ, որ մալը մի պակասեցա։ Շատ հրաշալի, հիանալի հայտարարություն։ Պարոն Դանիելյանին փորձեմ տեղեկացնեմ, եթե ինքը չգիտի, ուրեմն Հայաստանում կա մի մարդ, ով որ խաղում է հենց անձամբ իր հեղինակության հետ, ընդհանրապես բոլորիս հեղինակության հետ, ընդհանուր բոլորիս որպես հայ, մեզ անընդհատ ստորացնում է, նսեմացնում է, մեզ բերել է պլինդուսի մակարդակից ցածր իջացրել, մեզ սարքել է ամբողջ աշխարհով մեկ տարապկա ու խաղում է ամեն օր մեր բոլորի հեղինակության հետ, այդ թվում եւ հատկապես ձեր հեղինակության հետ, պարոն Դանիելյան, որովհետեւ դուք ազգային ժողովի падգամավոր եք եւ այդ մարդու հետ ամսվա մեջ 2-3 անգամ այդ Քարոլյանների հայտարարությունների հարց ու պատասխանների ժամին առնչվում եք։ Դուք խոստացել եք, որ այն մարդը, որ կխաղա ձեր հեղինակության հետ, դուք այնց կխաղաք այդ մարդու հեղինակության հետ, որ մալը նիպակաժիցը։ Խնդրեմ, խաղացեք նրա հեղինակության հետ, այդ մարդը Նիկոլ Փաշինյանն է, պարոն Դանիելյան։ Նա ամեն օր խաղում է ձեր հեղինակության հետ, ամեն օր խաղում է ձեր հեղինակության հետ։ Ավելին ասեմ, այսօր Հայաստան Դաշինքի հայտարարություն կազմող մարդը, ես չգիտեմ ով է, ինքն էլ է խաղացել ձեր հեղինակության հետ։ Ըստ էության ես ցավում եմ, հա, շատ եմ ցավում, անկեղծ ցավով եմ սա ասում։
Ես կուզենայի, որ այդ հայտարարությունը չլիներ ու ձեր հեղինակությունը վնաս չկրեր։ Բայց դուք մարդիկ եք փնտրում, որ ձեր հեղինակության հետ խաղում են, խնդրեմ։ Դա օրինակ Նիկոլ Փաշինյանն է, որը խաղում է ձեր հեղինակության հետ։ Հետևաբար կսպասեմ, որ դուք հələ տեսնեմ այդ ոնց եք իր հեղինակության հետ խաղալու, որ մալը նի բակաժեցը։ Իսկ թվում է մենք կտեսնենք, էլի, դժվար դուք ինչ-որ բան խոստանաք ու չանեք։ Այնպես է խաղացել բոլորիս անվան եւ հեղինակ։ Անժելան ասում նույն բանը։ Ասում են Նիկոլը այնպես է խաղացել բոլորիս անվան եւ հեղինակության հետ։ Դե եկեք ցույց տանք ինչ կարող ենք անել։ Սա ասում են մեր քայլն է, այս քայլով մենք պիտի ժողովրդին կարողանանք արթնացնել, քանի որ դուք ոչինչ չեք անում, արդեն 8 ամիս է, մի տարի է սրբազան պայքարից հետո։ Մի տարի ուղիղ անցել է, եկեք։ Ով ասում են ոչ մի բան չենք անում։ Մի շաբաթ առաջ, 10 օր առաջ ես եւ երիտասարդները փակել ենք հաղթանակ կամուրջը։ Այսինքն ճշգրիտ ով ասում ոչինչ չենք անում, ես եւ երիտասարդները մի շաբաթ, չգիտեմ, 10 օր առաջ փակել ենք հաղթանակ կամուրջը։ Դալ շենք նայեմ, հետո մեկնաբանությունը կլինի։ Ով եկավ միացավ։ Դրանից առաջ, 1 տարի առաջ, այդ որ ասում եք ճանապարհներում ծեծ ու ջարդ ուտելով, վիրավորում ստանալով, այն անելով, ով եկավ այդ շատ մարդկանցից, ով եկավ, բացի բանდა։ Եթե ինձ է վերաբերվում խոսքը, պարոն Դանիելյան, կրկնեմ, ես այդ ժամանակ Վարդաշյան քրեակատարողական հիմնարկում եմ եղել։ Ես նույնիսկ եթե շատ ուզեի, չէի կարա գայի միանայի մի տարի առաջվա ակցիաներին, իսկ այդ 10 օրվա առաջվա նա հեսա հələ նայենք։ Նարեկ Մայլյանս Ես կոնկրետ ասում, 10 օր անց։ Նարեկ Մայլյանս մեզ նստած էի, ոնց որ մտքերս կարդա Անժելատովյանցն, այո, ես նստած էի այդ ժամանակ ժողովուրդ։ 10 օր առաջ փաստով կարամ արձանագրել։ 10 օր առաջ հաղթանակ կամուրջը փակել են երիտասարդների հետ։ Եկան միացան։ Ինչ է կարել Աբովյան փողոցը փակել են, մի րոպե։ Հրապարակի փողոցը փակել են, ո՞ն։ Թվարկած փողոցներն ու հրապարակները փակելու մասին պարոն Դանիելյանի խոսքից կարելի է ենթադրել, որ ամբողջ քաղաքը կոլապսի մեջ է եղել։ Խոսքը իրականում գնում է մի քանի երիտասարդով, չգիտեմ, մենք դենք 100։ Չեմ կարող ասեմ թիվը, մոտավորապես պլյուս մինուսով։ Սկզբում փակել են հաղթանակ կամուրջը մի քանի րոպեով։ Հետո այդ նույն երիտասարդները բացել են հաղթանակ կամուրջը, գնացել փակել են հետո Ամիրյան փողոցը։ Հետո բացել են Ամիրյան փողոցը, գնացել են, չգիտեմ, փակել են Նալբանդյան փողոցը։ Այդ մի 100 մարդու արած ակցիայի մասին է խոսքը գնում։ Այսինքն, որպեսզի մարդկանց մոտ թյուր տպավորություն չստեղծվի, որ Գառնիկ Դանիելյանը քաղաքի բոլոր փողոցները 10 օր առաջ փակել է, որը թվարկում է։ Ուղղակի ասեմ, որ այդ թվարկած փողոցները ինքը հերթականությամբ է փակել, ոչ թե միանգամից ու բոլորը։ Մի վարկյան փակեցի Դրանից առաջ եմ ասում։ Մի րոպե, դրանից առաջ եմ։ Ուժը չի հերիքել։ Ուժը չի հերիքել։ Չեն կարող ասել։ Մի րոպե, սովորական ակցիա թող անեն։ Թող սովորական ակցիա անեն։ Դրանից առաջ բանի, ուրեմն։ Մի րոպե, դրանից առաջ ասեմ ձեզ։ Մի րոպե ասում են մենք իմիտացիա չենք զբաղվում։ Եթե դուք իմիտացիա չի, դա իմիտացիա չի, դրանից առաջ։ Հատվում լսեք։ Չէ, ասում եմ դրանից առաջ։ Եթե իմիտացիան է գնացեք, ասեք եկեք ես դեմ եմ ստորագրեք, չեք արկել։ Այս մի իմիտացիով եք զբաղված, ասեք թե սրբազան պայքարը։ Իմիտացիով իրանք են զբաղված, մենք իմիտացիով զբաղված չենք։ Դրանից առաջ, ուրեմն տրանսպորտի թանկացման բոյկոտներ։ Ես իմ գործընկերների հետ առավոտից մինչև իրիկունը դեղ եմ եղել։ Մի րոպե, դե փաստերով եմ ես ասում, փողեք թող խոսամ, տիկին թող մասա։ Եկել եմ խոսալու համար։ Ուրեմն ասեմ ձեզ, տրանսպորտի բոյկոտի ժամանակ էլ ամենակեղտոտ բուտանքներն են թափում նրան, որ մարդիկ գնացել են բոյկոտին միացել, առավոտը ժամը 6-ից մինչև 3 շաբաթներ շարունակ բոյկոտում էին։ Տրանսպորտի բոյկոտի մասին ես իմ տեսակետը ունեմ, տրանսպորտի թանկացումը ինքը հետևանք է այս ամեն ինչի։ Ես իմ մոտեցումը հետևյալն է, պետք է պայքարել ոչ թե հետևանքի, այլ պատճառի դեմ։ Պատճառի դեմ պայքար չեմ տեսնում։ Տեսնում եմ բուրըն գործունեության իմիտացիա եւ ռեակցիոն պայքար, այսինքն Նիկոլ Փաշինյանը բարձրացնում է տրանսպորտի գինը, սա սկսում են ինչ-որ պայքարել տրանսպորտի գնի համար, հետո Նիկոլ Փաշինյանը մի քիչ իջացնում է տրանսպորտի գինը, պայքարը կորում է։ Նիկոլ Փաշինյանը բանը անում այդ հայտարարագրման օրենքն է ընդունում, սա ելում ասում են չէ, Նիկոլ Փաշինյանը հետաձգում է, պայքարը մեռավ։ Այսինքն սրանք բոլորը ռեակցիոն պայքարներ են, այսինքն ռեակցիա են Նիկոլի արած։ Եթե Նիկոլը ոչ մի բան չանի, տունը լրվի, ոչ մի պայքարը չի լինի։ Իմ առաջարկը այս պայդրությամբ էքսկլյուզիվ է իմպիչմենտը, որովհետև դա ռեակցիոն չի։ Այսինքն մենք սկսել ենք մի հատ գործընթաց,
որը ոչ մի կերպ կապ չունի Նիկոլ Փաշինյանի ցանկությունների, կամքի եւ այլնի հետ։ Ոչ մի կերպ կապ չունի։ Եվ այդ գործընթացը աննախադեպ է, նախադեպը չունի։ Եվ այդ գործընթացին Գառնիկ Դանիելյանը եւ մնացած բունիս պատգամավորները ասած մեծավարի նայում են, ասում են մենք դեմ չենք, մենք կողմ ենք, ոնց ինչ օրհնություն են տալի այդ գործընթացին։ Չգիտես ինչի, որը բուն գործընթացն է։ Իսկ դրան ածանցյալ գործընթացներին տրանսպորտ բան եւ այլ հանգստման գնում են ինչ-որ իրանց այս ասես ասած լրատվականներով բաներով ցուցադրում են, որ տենց ինչ-որ պայքար են մղում։ Սա առնվազն արդար չի։ Եթե դու չես նախաձեռնում impeachment, ինչ պայքար ուզում ես արա։ Դաժե նույնիսկ սրբազան պայքարը, եթե ինքը չի ավարտվում impeachment-ով, ինքը համարվում է տապալված պայքար։ Տապալված, պարոն Դանիելյան։ Այսինքն անկախ նրանից, թե 1000 մարդ այդ պայքարին մասնակցել, 10,000, 20,000, 100,000, 1 միլիոն, այդ պայքարը տապալվել է, որտեղ այդ պայքարի վերջում չի եղել հանգուցալուծում իրավական, այսինքն Նիկոլ Փաշինյանին հեռացնելու առաջարկ։ Եվ շուտ հավաքվել են մարդիկ, հավատացել են, միամտություն են ունեցել հավատալով, որ իրանք դուրս են գալի փողոց Նիկոլ Փաշինյանին հեռացնելու համար, դուք հիմա այդ եք պատմում, որ մեկ տարի առաջ մարդիկ ձեզ հավատացել են, դուրս են եկել փողոց, եւ այդ հավատը նորից ոտնահարվել է, այսինքն այդ մարդիկ ինչի համար դուրս են եկել, չի եղել։ Հիմա դա մեզ ներկայացնում եք որպես բան, պայքարի օրինակ։ Դա պետք է ներկայացնել որպես ոչ թե պայքարի օրինակ, այլ որպես տապալված պայքար եւ վերլուծել թե ինչի տապալվեց, որ հաջորդի ժամանակ նույն սխալները չանենք, այլ ոչ թե մեզ անդադ ինչ-որ ասել, որ էս նույն ձեր տրանսպորտի պայքարը չհաջողվեց։ Ու չհաջողվեց ոչ թե նրա համար, որ ես կամ մեկ ուրիշ ինչ-որ վատ բան էր ասում այդ պայքարին, որը ոչ մի բան չեմ ասել։ Ես ընդհանրապես կասկածներ եմ հայտնել, որ այդ պայքարը միջև վերջ գնալու է։ Քաղաքական ընդ որում լիդերների մասով եմ հայտնել, ոչ թե ժողովրդի։ Ու տեցել եղել է ըստ էության։ Ուր է այդ բոյկոտը տրանսպորտի գոյություն չունի։ Ինչ եղավ, լուծվեց այդ հարցը, չէ, չլուծվեց։ Նշանակում է ինչ-որ բան սխալ է կարել, մի քցեք ին վրա, որ այտենց ուր էիր դու, բա ես ասենց հանգիստ դիվանի վրա նստած էի եւ ինձ որից նեղություն չէի տալի պայքարելու հետևանքների վրա։ Ես նստած մտածում էի ոնց կարելի է կռվել եւ հաղթել պատճառը։ Ուր էին այդ մարդիկ, որ չէին միանում, ամենալավ ձևն է մարդկանց միանալու։ Դրանից առաջ Սրբազան պայքարի ժամանակ չեն միացել։ Սպասեք, միացել, թողեկով չի։ Միացել են թե չէ, հարցնում եմ։ բայց չարել։ Դες շո միացել են, օգնել են, այո, աջակցել են։ այո։ Ինչ են աջակցել, ինչ չեն։ Օգնել են, աջակցել են։ Ահա, դե արել են։ Երեք էլ մեր սրբազան պայքարը։ Բայց թե օգնել են, աջակցել են ու ոչ մի արդյունք չի տվել, պարոն Դանիելյան, ձեր մոտ հարց չի առաջանում, ինչի՞ չի եղել արդյունք։ Երիտասարդները ակցիայի պայքար կա, պայքարը գնում է։ Սրբազանի պայքարն էլ է գնում, Պողոսի պայքարն էլ գնա, թող Մաթեոսի պայքարն էլ գնա, բայց Պողոսն ու Մաթեոսը պայքար չեն տանում։ Իրենց պայքարը ոչ թե Նիկոլ Փաշինյանի դեմ է, այլ Պողոսի, Սրբազանի, Հայաստան դաշինքի, խնդիրը դրանն է։ Ոնց հասկացա Պողոսը եւ Մաթեոսը դա ես եմ եւ Էդգար Ղազարենն է։ Ընդհանրեն ես Պողոսն եմ, Մաթեոսը Էդգար Ղազարենն է։ Կրկնեմ նորից, ոչ։ Մեր պայքարը եղել է 18 թվից, ընդ որում այն թվից, երբ որ դեռ շատ մարդիկ հույսեր էին կապում Նիկոլ Փաշինյանի հետ եւ ընդգրկված էին Նիկոլ Փաշինյանի կառավարության մեջ։ Այսօրվա այս բարձրագոչ կա պայքարողները, հա, եւ ընդ որում դուրս եկան այդ կառավարությունից ոչ իրենց նախաձեռնությամբ։ Եթե բանը հասավ դրան, որ ինչ-որ մեկը ինձ փորձում է ցույց տա, որ ես ինչ-որ պայքարում եմ որպես Պողոս կամ Մաթեոս, ինքն էլ ենթադրենք որպես շատ լուրջ պայքարող, ես էլ ասում եմ։ Ես 18 թվից առաջի օրից, երբ որ Նիկոլ Փաշինյանը եկել է, ես իմ կռիվը տվել եմ։ Ընդ որում նաև ես իմ հիշելով Անժելա Թովմասյանն էլ հենց սկզբից եղել է այդ ամբողջ բանի դեմ, դաժե հարձակումների է ենթարկվել, իր կայքեվել։ Բայց պարոն Դանիելյան, եկեք այդ թվերը ուղղակի բաց թողենք։ Զուտ բաց թողենք, որովհետև տենց կարող այդքան էլ հաճելի չլինի, էլի այդ հիշողությունները պայքարի տեսանկյունից։ Պողոսի ու Մաթեոսի հիշողությունները կարող է լավ հաճելի հիշողություններ չլինեն կոնկրետ այն ուժի համար, որին դուք ներկայացնում եք։ Հետևաբար եթե թիրախավորելու խնդիր լիներ, պարոն Դանիելյան, այդ թիրախավորումը կսկսեր այդ օրերից։ Բայց տեսեք, մինչև հիմա այդ մասին անդրադարձ չի եղել։ Բայց եթե ասեն շարունակեք, իհարկե կլինի մանրամասն անդրադարձ, թե
եթե դուք ասում եք Պողոսն ու Մատթեոսը, Կիրակոսն ու Մարտիրոսը 18-19 թվին իրանց ոնց են դրսևորել Նիկոլ Փաշինյանի մասով։ Խանդովի վերաբերեք, մեր պայքարի ձևն էլ է սա։ Ո՞վ է խանդով վերաբերվում։ Ո՞վ է խանդով վերաբերվում։ Նախաձեռնել են կանոն ենք, սա ինչի՞ չէ։ Նախաձեռնել են, որ ասեն Քոչարյանն ու Նիկոլ Փաշինյանը բաներ իրար հետ են, այդ ապայքարի Երբեք նման արտահայտություն չի եղել, որ Քոչարյանն ու Փաշինյանը իրար հետ են, բացարձակ։ Եթե խոսքը վերաբերում այն արտահայտությանը, որ ես ասել եմ, երկու մարդ կա, որ դեմ է impeachment-ին Քոչարյանը եւ Նիկոլ Փաշինյանը, ընդ որում նաեւ ներկայացրել են, որ երկուսն էլ տարբեր մոտիվացիա ունեն։ Բացարձակ իրար հետ բառը չեմ ասել առայժմ։ Տենց բան չեմ ասել, այնպես որ այն ինչի համար դուք վրթովում եք, բան Դանելյան, զարմանալի է, որովհետեւ ես նման բան չեմ ասել, եթե ինձ էր վերաբերվում, հետեւաբար ձեր վրթովմունքը անհիմն է։ Չգիտեմ ինչ նպատակ ունի։ Իմ մոտ տպավորությունն է, որ դուք պրոստը վրթովում եք, որպեսզի բուն կարևոր հարցերին ուղղակի պատասխանելուց խուսափեք։ Դուք դա համարում եք պայքարի ձև։ Նորմալ է դա։ Չգիտեմ։ Չէ, եթե դա նորմալ է։ Ես դրա մասին ի դեպի տարբեր Ուղիղ եթերում ամենավերջի հայհոյանքները ասեն, նորմալ է դա։ Քայլում ես հա։ Ու եթերում ամենավերջի հայհոյանքներ, չգիտեմ ում ուղիղ եթերն են նայել։ Համենայն դեպս իմ ուղիղ եթերում ամենավերջի Ընդհանրապես հայհոյանք, չգիտեմ, համարյա բացառում եմ, էլի, կարող սլենգ, խոսույթ, բայց հայհոյանք ինչ-որ մեկին ընել անձնական բացառում եմ, նման բան չկա, Էդգար Ղազարյանին ընդհանրապես չեմ պատկերացնում ուղիղ եթերում հայհոյելուց, հենց որ այս վրթովմունքն էլ մի ձևի անհիմն է, պարոն Դանելյան, մի ձևի նայգրնի է, էլի, այս վրթովմունքը, արդեն սկսել է տպավորություն ձևավորվել, որ դուք ուղղակի վրթովում եք, որպեսզի ձեզ անհարմար հարցեր ուղղակի չտան, բայց ասեմ ձեզ Անկեղծ ասած դա բացարձակապես չի օգնելու անհարմար հարցեր տալուն ձեզ։ Դա մեծագույն անբարոյականություն է բան ասելը, բայց ես ձեզ ասեմ թիթեր բռնել եւ իջիփեր ակցիա անել մի վարքյանանոց բան փակելը, էդ էլ պայքարի ձև չէ։ Ես մի րոպե, գանք թիթեր բռնելու, որովհետեւ ես դուք ասում եք, ասեք ես պատասխանում եմ։ Դա անբարոյականություն է, Ռոբերտ Քոչարյանը եւ Նիկոլյանը իրար կողքը դրա մասին խոսել են, բայց նաեւ թիթեր բռնել է, երբ որ իբր թե 10 երիտասարդ գնացին ճանապարհը մի վարքյանում փակեցինք ու բացեցինք։ Եթե դրանով որակավորումներ տվեք, ինչ ասեմ։ Չէ, դե հիմա 10 վարքյանով չեն փակել։ 10 վարքյանով չեն փակել։ 10 վարքյանով չեն փակել։ Փաստորեն փողոցները որ փակել են, մենք իմացանք 10 վարքյանով չեն փակել։ Ենթադրում եմ երևի ինչ-որ օրերի ընթացքում փակ է եղել հաղթանակի կամուրջը։ Հեսա մի հատ իրար հետ հասկանանք, որտեվ պարոն Դանելյանը բարկացավ այս 10 վարքյանով փակելուց, ենթադրում եմ, կրկնում եմ, երկար ժամանակով, այսինքն օրեր, ինչ-որ չեմ ասում ամիսներ, բայց գոնե ինչ-որ օրեր, շաբաթ, բան, ինչ-որ տես փակ է եղել հաղթանակի կամուրջը, այս տրանսպորտային կոլապս է եղել Երևանում։ Չէ, դե հիմա 10 վարքյանով չեն փակել։ 10 վարքյանով չեն։ Շուրջ կես ժամ հաղթանակ կամուրջը փակած է եղել։ Շուրջ կես ժամ հաղթանակ կամուրջը փակ է եղել։ Չգիտեմ, դրա համար արժի, որ պարոն Գառնիկ Դանելյանը մանդատ ունենա։ Այսինքն ինքը իր պատգամավորական մանդատի ՕԳԳ-ն մեզ հանրությանը ասում աղբեր դուք քվեք տվեք, ես գնացել եմ դարել եմ դեպուտատ, ճապոնական այդ հանամի տոնին եմ մասնակցել Սակուրաներից Լուլուի հետ, բաներ եմ կախել Սակուրայի վրա, չգիտեմ, գնացել եմ Պայեստկեքի, Էսյանեյան, բարձր աշխատավարձ եմ ստացել տարիներ շարունակ, վերջի 2 տարին Գառնիկ Աղանամատ նոր պատգամավոր է, առաջին նորից չի եղել, հավաշում։ Եվ ես կես ժամով փակել եմ երիտասարդների հետ հաղթանակ կամուրջը։ Ես չգիտեմ, անկեղծ չգիտեմ, եթե հարգելի հանրություն դուք դա համարում եք, որ դրա համար կես ժամով հաղթանակ կամուրջը փակելու համար անհրաժեշտ է պատգամավորի մանդատ, ես այդպես չեմ կարծում։ Ես կարծում եմ պատգամավորի մանդատը անհրաժեշտ է օգտագործել իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելու համար։ Միգուցե միամիտ եմ, միգուցե երասկոտ եմ եւ ռոմանտիկ, բայց ես կարծում եմ, որ պատգամավորի մանդատը հաղթանակ կամուրջը կես ժամով փակելու համար չի։ Պատգամավորի մանդատը իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելու համար է։ Կարամ ես ապացուցեմ ձեզ։ Կես ժամ փակած է եղել։ Հա, այսինքն հենց բազարն է։ Կարա մարդը ապացուցի որ կես ժամ փակած է եղել։ Okay, հավատում ենք, պարոն Դանելյան, ապացուցելու կարիք բացարձակ գոյություն չունի, հավատում ենք, որ կես ժամով դուք փակել եք 10 րոպե իմ կողմից եմ տալի, 40 րոպեով փակել եք հաղթանակ կամուրջը։ Ես լրիվ հավատում եմ, բացարձակ պետք չի հավատացնել, ապացուցել, լրիվ հավատում եմ։ Կարամ ես ապացուցեմ ձեզ։ Կես ժամ փակած է։ Հիմա տեսեք, պարոն Դանելյան, հիմա եթե այդպես լինի, ասենք ես էլ վեր կենամ ստեղ քայլեմ, բարետ, ասեմ տեսա՞ք։
ես ինչ ակցիա արեցի, մի վարքյան գնացի եկա, վերջացավ, ես էլ իմ ակցիայի բանն է։ Խոսքը հետևողական, կազմակերպված, պայքարի մասին է։ Դուք շատ լավ հասկանում եք ես ինչ եմ ասում։ Բացարձակ բան չանելով, թե այդ ուժերը ինչ են ուզում անել։ Իրենք այստեղ եկել են եւ ես ինչ հարցեր որ պետք է իրենց տալիս եմ, ինչ պատասխան պետք է տալիս եմ։ Բայց նաեւ պայքարի առումով ասենք թե Սա կոնկրետ հստակ նպատակաուղված արշավա, եթե նպատակաուղված արշավ չի, նպատակաուղված արշավը որն է, պարոն Դանելյան, այսինքն սուտ բաներ է ձեզ ասվում, վերագրվում, բաներ, որոնք դուք չեք արել, բաներ, որ ոնց է դուք կապ չունեք, բաներ, որոնք, չգիտեմ, ճոխացվում է կամ բան, ինչ որ մի բան կա, որը որ դες ասվել է, որը դուք չեք արել, լիքը բան կա, որ չի ասվել, որը դուք արել եք, եթե արշավ լիներ, այդ սա կասվեր, բայց չկա մի բան, որը ձեզ ասվի, որի հետ դուք կապ չունենաք, դա ինչ է նշանակում արշավ, եք տենց որոշել, որ դա արշավ է, ու այդ արշավի անվան տակ բան եք անում, փորձում եք խուսափել անհկրկնում եմ, անհարմար հարցերին պատասխանելուց։ Լավ, այսպես երկար չանեմ, ընդհանուր առմամբ ամբողջ տեսանյութը է սա, Կարնիկ Դանելյանը փորձում է ապացուցի, որ ինքը կես ժամով փակել է հաղթանակ կամուրջը, Անժելա Թովմասյանը փորձում է հասկանա ինչ պրոդուկտիվ արդյունավետ քայլեր են արվում եւ ենթադրում եմ այդպես էլ չի հասկանում, ուզեմ ուղղակի վերջաբանը դնեմ, մի հատ վերջաբանն էլ լսեք, որտեղ Անժելա Թովմասյանը ասում է ինչ է արել ու Կարնիկ Դանելյանը թվարկում է ինչ է արել։ Իշխեցնում եմ Կարնիկ Դանելյանը ազգային ժողովի ընդդիմադիր պատգամավոր է։ Տավուշի մյուս հատվածները, էլ չեմ ասում Սյունիքում այդ բոլոր դիրքերը հանձնեց, մի քանի գյուղեր ուղակի զվարճանում կրակում են, ես չգիտեմ ուրիշ ինչ ասեմ, այս մարդը հակասահմանադրական ամեն օր քայլեր անում, գործողություններ անում, այդ մոբիլիզացիան տեսանելի չի։ Մի քանի օր առաջ ես Բերդի տարածաշրջանում էի իմ գործընկերների հետ, սահմանամերձ Չինարի Այգեձոր գյուղերում հանդիպումներ ենք արել, մարդկանց բացատրել ենք, ամեն շաբաթ էլ հանդիպումներ են տեղի ունեցում, մարդկանց բացատրում, որ այլ տարբերակ չկա, քան այս իշխանությունների դեմ պայքարելը, այդ թվում նաև փողոցային պայքարը, այդ թվում նաև տարբեր այն գործիքակազմերի կիրառում, այսինքն խորհրդարանից դուրս մարդկանց հետ հանդիպելով, համոզելով, խոսելով, ներգրավելով խմբերը եւ այդ շրջանակները ավելացնելով, ես լուծումը տեսնում եմ դրա մեջ։ Ամենօրյա հանդիպում, շատ կարևոր հանդիպումներ ենք ունեցել, ուրեմն սահմանամերձ այդ գյուղերում, բավականին լուրջ թվով մարդիկ են մասնակցել, չնայած իշխանությունների ճնշումներին, չնայած այդ ամեն ինչին, որ այդ մարդիկ էլ բազմաթիվ մեր աջակիցները բազմաթիվ զրկանքներ են կրում, աշխատանքից են ազատվում, տարբեր խոչընդոտներ են առաջացնում այդ մարդը, բայց այդ process-ները շարունակվում են։ Այդ process-ները շատ ժամանակ process-ներ կան, որոնք որ ժամանակ են պահանջում, ես հուսով եմ, որ դա տեղի կունենա։ Որտեւ արխիվով հիմա կասենք ամառ է, շոկ է, հոկտեմբերին կհանդիպենք ու հոկտեմբերին չգիտեմ ինչ կլինի, ոնց որ եղավ անցած տարի։ Շնորհակալություն։ Այս հուսադրող նոտայով էլ ավարտենք այսօրվա եթերը։